Հայաստանի Հանրապետության հարգելի փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, թեև Հայաստանի Հանրապետությունում դեռևս գործում է ռազմական դրություն, մենք պարտադրված ենք սկսելու 2021 թվականի պետական բյուջեի քննարկումները։ Գիտեք, որ բյուջեն նախապատրաստվել է դեռևս մինչև ռազմական դրության հայտարարելը, հետևաբար այնտեղ շատ ցուցանիշներ, նախանշված ցուցանիշներ չեն հաշվի առնում այն նոր իրողությունները, անորոշությունները եւ հանգամանքները, որոնք ի հայտ են եկել։ Հետևաբար ամենայն հավանականությամբ շատ ցուցանիշներ կենթարկվեն փոփոխությունների, որովհետեւ դրանք ազդում են բյուջետային հոսքերի վրա։ Եվ այս քննարկումները առավել եւս կարեւոր են, որպեսզի կանխորոշվեն նաև այն հիմնական ուղղությունները, որի մասով պետք է մտածենք նաև դրանք վերանայման համար։ Հայտարարելով 21 թվականի պետական բյուջեի քննարկման ակնարկը, ես ուզում եմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Պարոն փոխվարչապետ, համեցեք։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, կառավարության անդամներ, հրավիրվածներ, տիկնակ եւ պարոնակ։ Ստեղծված իրավիճակում, որը պայմանավորված է ռազմական դրությամբ, կարծում եմ շատ կարևոր է կենտրոնացնել մեր բոլորիս ջանքերը 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկման վրա, քանի որ այն պետք է արտացոլի կառավարության ծրագրում ամրագրված նպատակներին հասնելու հնարավոր ուղղությունները, ոլորտային քաղաքականությունների շեշտադրումները, ինչպես նաև ներկա իրավիճակով պայմանավորված նոր մարտահրավերները։ Իհարկե, մինչ օրս նախագիծը ունեցել է շատ որոշակի տրամաբանություն, որը բխել է ոլորտային ռազմավարություններից, կառավարության ծրագրերից, ունեցել է որոշակի բալանս, բայց այնուամենայնիվ ունենք նոր իրողություն եւ ունենք նոր անելիք, որպեսզի այդ բալանսի մեջ տեղ գտնի նաեւ ստեղծված իրավիճակը։ Կառավարության ծրագրի կենսագործման հիմնական ճանապարհը ռազմավարական փաստերի ձևավորումն է, դրանցից բխող միջոցառումների մշակումն ու իրականացումը։ Երկրի երկարաժամկետ զարգացման եւ ոլորտային ռազմավարությունների վերանայման աշխատանքները, ինչպես գիտեք, մեզանում սկսվել են դեռևս 18 թվականին, 19 թվականին են իրականացվել բազմաթիվ ճշգրտումներ ոլորտային ռազմավարությունների եւ գլոբալ ռազմավարության, եւ այնուամենայնիվ մենք մշտապես փորձել ենք եւ մշտապես դա իրականացրել ենք, որպեսզի այդ ռազմավարությունների տրամաբանությունը եւ մասնավորապես ծախսային բաղադրիչը արտացոլված լինի բյուջետային փաստաթղթերում, այդ թվում հերթական պետական բյուջեի մասին օրենքում։ Հարկ է նաև ընդգծել, որ մակրոտնտեսական ապակայունության ապահովումը իհարկե լրջագույն եւ կարեւորագույն երաշխիքն է ներդրումների ներգրավման եւ տնտեսական աճի պոտենցիալի մեծացման համար։ Դրանք ձևավորում են նախադրյալների ավելի շատ եկամուտների գեներացնելու համար, որի միջոցով մենք կարող ենք բարելավել երկրի անվտանգության, մարդկային կապիտալի, շրջակա միջավայրի եւ առհասարակ բոլոր ուղություններով առկա խնդիրների լուծման որակը։ Սերտորեն համագործակցելով կենտրոնական բանկի հետ, դրամավարկային ու հարկաբյուջետային քաղաքականությունների կոորդինացիայի արդյունքում հնարավոր եղավ ապահովել կայուն մակրոմիջավայր թե 19 թվականին եւ թե 20 թվականին, որն աննախադեպ է ինչպես համավարակի, այնպես էլ Թուրքիայի հովանավորչությամբ եւ մասնակցությամբ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի պայմաններում։ Հարգելի գործընկերներ, ակնհայտ է, որ 21 թվականը լարված տարի է լինելու բոլորիս համար։
բայց վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքի արդյունքում մեզ կհաջողվի ունենալ բյուջե, որը հաշվի կառնի բոլոր հնարավոր ռիսկերը և մարտահրավերները, բավարար ռեսուրսներ կգեներացնի դրանց արդյունավետ չեզոքացման և դիմակայման ուղղությամբ, ինչպես նաև կապահովի մեր երկրի սոցիալ-տնտեսական կայունությունն ու անվտանգությունը։ Ակնհայտ է, որ թիվ մեկ խնդիրը, որը մենք պարտավոր ենք լուծել և որի հետ կապված վստահ ենք, որ քննարկումների արդյունքում կգտնենք լուծումներ, դա արդյունավետությունն է, որովհետև ըստ էության մեր բոլոր ռազմավարություններին և քաղաքականություններին համահունչ ծախսերի տրամաբանություն որոշակի իմաստով մեր համատեղ աշխատանքի արդյունքում հնարավոր է եղել ապահովել, բայց այսօր մենք ունենք COVID-ի հետևանք, որին գումարվել է այսօրվա իրավիճակը, և բնականաբար այդ հարցերի պատասխանը նույնպես մենք պետք է գտնենք, և վստահ ենք, որ կգտնենք և կապահովենք անհրաժեշտ կայունություն, և ի վերջո կունենանք մի ֆինանսական բալանս, որը հնարավորություն կտա համ շարունակել ապահովել կայունությունը, համ ներդրումների հոսքը ապահովել անհրաժեշտ, համ իրականացնել ծախսերը այնպիսի արդյունավետության մակարդակով, որը հնարավորություն կտա հասնել մեր նպատակներին և հաղթահարել ընթացիկ մարտահրավերները։ Շնորհակալություն ուշադրության համար, ձեր թույլտվությամբ խոսքը փոխանցեմ պարոն Ջանջուղազյանին։ Շնորհակալություն, պարոն փոխարտապետ։ Ես ուզում եմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին 21 թվականի պետական բյուջեն ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ, հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, 2020 թվականը առանձնահատկություն ունեցող տարի է, մենք մեր պատմության ընթացքում չենք ունեցել որևէ տարի, երբ տարվա ընթացքում երկու անգամ վերանայված լինի օրենքով պետական բյուջեն, և երկու անգամն էլ վերանայման պատճառ հանդիսացած լինի ցնցումը, որը գնահատվել է որպես այնպիսի ազդեցություն ենթադրող, որի դեպքում առանց պետական բյուջեի օրենքով վերանայման գործնականում անհնար կլիներ շարունակել բնականոն աշխատանքը և բյուջեի շրջանակում նախատեսված և նախատեսվելիք միջոցառումներ իրականացնել։ Բայց ինչպես պարոն Գրիգորյանը նշեց, բյուջեն ունի նաև որոշակի տրամաբանություն և ըստ էության հնարավոր չի կանգնացնել, որտեվ դա նույնն է, թե կյանքը կանգնացնել և սկսել մտածել, թե ինչ անել, այսինքն ինքը շարունակական գործընթաց է և ենթադրվում է, որ անկախ հանգամանքներից մենք հարկադրված ենք և պարտավորված ենք ունենալ բյուջե, որը հնարավորություն կտա լուծել մեր առջև ծառացած և ավելի խորացած խնդիրները։ Եվ այդ տեսակետից մենք տարվա ընթացքում առիթ ունեցել ենք մի քանի անգամ նաև անդրադառնալ, ինչպես արդեն քիչ առաջ ասացի ազգային ժողովի օրենքի նախագիծ ներկայացնելով, այնպես էլ այն դեպքերում, երբ բյուջետային գործընթացի շրջանակում ենթադրվում էր կառավարության կողմից որոշակի որոշումների ընդունում, այն հարցին, թե արդյոք ներկա պահին անորոշության բարձր աստիճանը հաշվի առնելով, որքանով է նպատակահարմար ունենալ ծրագրեր, և միանշանակ կանգ ենք առել այն որոշման վրա, որ նույնիսկ ամենաանորոշ իրավիճակում շատ ավելի լավ է ունենալ որևէ ծրագիր, քան ընդհանրապես թույլ տալ, որպեսզի գործողությունները և իրադարձությունները զարգանան ինքնաբերաբար, այլ կերպ ասած լինել ազդող գործընթացների վրա, քան թե ընդհակառակը սպասել իրադարձությունների զարգացմանը և փորձել որևէ եղանակով հակազդել դրանց։ Այս տրամաբանությունն է ընկած եղել նաև բյուջեի նախագծի մշակման փուլում, նախագծի հիմքում, քանի որ, ինչպես հայտնի է, նույնիսկ այդ ժամանակ, երբ դեռևս ռազմական գործողություններ չկային,
անորոշության աշճանը շարունակում էր գնահատվել որպես բավականին մեծ։ Բյուջետային գործընթացը գիտեք, որ որոշակի տևողություն ունեցող գործընթաց է, և այն ժամանակ, երբ որ մենք մեկնարկել էինք արդեն նախագծի վերջնական տարբերակի մշակման աշխատանքները, ինչպես հիշում եք, միջնաժամկետ ծախսերի ծրագրով նախատեսված երամյա ժամանակահատվածի համար, առաջին տարվա համար կառավարությունը հավանության էր արժանացրել բյուջեի նախագծի նախնական տարբերակի նստեյության, և հաջորդ երկու տարիների, դրանք 22-23 թվականներն են, համար ուրվագծերը կամ շրջանակները, մակրո և բյուջետային։ Եվ վերջնական տարբերակի մշակման աշխատանքները տեղի են ունեցել օգոստոս ամսին, ավարտվել են սեպտեմբերի կեսերին, և ըստ էության ձեզ ներկայացվում է հենց այն նախագիծը, որը մշակվել է այդ ժամանակահատվածում, հաշվի առնելով այդ ժամանակվա անորոշության աստիճանը։ Ձեր թույլտվությամբ, այս բովանդակությամբ ես կփորձեմ հիմա ներկայացնել և ընդհանրապես նաև անդրադառնալ այն հարցերին, որոնք մեր պատկերացմամբ կարող են ազդեցություն ունենալ նախագծի վրա, և որոնք արդեն ունեն որոշակիություն որոշ առումով։ Մասնավորապես շեշտադրումներից կփորձեմ սկսել 2021 թվականի նախագծի, այնուհետև կներկայացնեմ մակրոշրջանակը, հարկաբյուջետային քաղաքականության հիմնական ուղղությունները և պետական բյուջեի շրջանակն ու պետական պարտքը, որը ընդհանրապես ուշադրության արժանի և չափազանց կարևոր է, իսկ ներկա իրավիճակում հատկապես կարևոր է, և համոզված եմ, որ շատերին խորապես մտահոգող և հետաքրքրող։ Եթե մեկ նախադասությամբ փորձենք ձևակերպել, թե ինչպիսին է 2021 թվականի բյուջեն կամ ինչպիսին ենք ուզեցել, որ այն լինի, ապա ակնհայտ է, որ մենք, ինչպես քիչ առաջ նկարագրեցի, մի իրավիճակում ենք նախագիծը մշակել, երբ ի տարբերություն նախորդ տարեվերջի լավատեսական սպասումներին համաշխարհային տնտեսության զարգացումների, ըստ որոնց գնահատվում էր, որ համաշխարհային տնտեսությունը 3.5% աճ կունենա և ավելի քան 170 երկրներ կունենան աճ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունը, և մենք էլ կանխատեսել էինք, որ մոտավորապես 5%-ի շրջանակում տնտեսական աճ կունենանք, ինչը շատ հաճախ նաև քննադատության տիրախ էր դառնում այն տեսակետից, որ մեր հավակնությունները շատ ավելին են, քան 5%-ը։ Տարվա ընթացքում ապրիլին, հունիսին, հետագայում նաև հոկտեմբերին տեղի են ունեցել համաշխարհային տնտեսության զարգացումների կանխատեսումների վերանայումներ, որոնք փոխել են սպասումը 2020 և 2021 ու 22 թվականների համար, սկզբունքորեն են փոխել, տրամագծորեն են փոխել, և խորը անկումը գնահատվել է որպես անխուսափելի, ինչը նշանակում է, որ աշխարհի նույնքան երկրներ, ավելի քան 170 երկրներ ունենալու են ավելի քիչ հնարավորություններ։ Եթե մենք կանխատեսում ենք, որ ունենալու ենք 7 տրիլիոն 95 միլիարդ դրամանոց համախառն ներքին արդյունք անվանական արտահայտությամբ 2020 թվականի համար, հիմա ակնհայտ է, որ մոտավորապես 1 տրիլիոնի չափ գերագնահատված ցուցանիշի հետ ստիպված ենք լինելու գործ ունենալ, և դա հայաստանյան ֆենոմեն չէ, դա ամբողջ աշխարհի, ինչպես քիչ առաջ ասացի, բոլոր երկրներին բնորոշ իրավիճակ է։ Հետևաբար նպատակադրումը եղել է խոր անկման, և հաջորդ կարևոր հարցին նաև պետք է ուշադրություն դարձնել, վերականգնման դեռևս անորոշ մեկնարկի պահի ու տևողության պայմաններում նախագծել այնպիսի հարկաբյուջետային քաղաքականություն, որը կծառայի իր առաքելությանը, որը հնարավորություն կտա արագ վերականգնում ունենալ և կապահովի ոլորտային քաղաքականությունների իրականացման համար անհրաժեշտ հատկացումների մակարդակը։ Սա դժվար է գնահատել որպես պարզ խնդիր, բայց այդուհանդերձ այսպիսի խնդիր է դրված եղել նախագծի առաջ, և մեր կարծիքով ամեն դեպս այն շրջանակը, որը ներկայացվում է, այդ հնարավորությունը ընձեռում է, փորձեմ ներկայացնել, թե ինչու և ինչպես։ Նախ, ինչ դրամաբանությամբ է նախագծվել և ինչ կանխատեսումներ կամ ինչ մեթոդաբանություն են օգտագործվել կանխատեսումների համար, ինչպես արդեն բազմից սառույց եղել է նշել, անորոշության աշճանը չափազանց բարձր է, բայց նույնիսկ այս պայմաններում օգտագործվել են այն
այն տվյալները օգտագործվել է այն տեղեկատվությունը, որը հասանելի է եղել, օգտագործվել է ժամանակակից եւ արդիական գնահատվող լավագույն մեթոդաբանությունը կանխատեսելու համար թե մակրո եւ թե բյուջետային շրջանակը։ Ընդ որում այս մեթոդաբանությունը եւ կուտակված գիտելիքը օգտագործվում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության կողմից, այլ ընդհանրապես բոլոր կազմակերպությունների, հեղինակավոր կազմակերպությունների եւ այդպիսի առաջընթաց ունեցած երկրների կողմից, եւ տրամաբանությունն այն է, որ մենք ունենանք որոշակի հավանականությամբ կանխատեսումների միջակայք մակրո եւ բյուջետային հիմնական ցուցանիշների համար։ Նպատակադրվել է տնտեսական աճի վերականգնումը եւ պոտենցիալի մեծացումը։ Առաջին բաղադրիչը 2021 թվականի համար նոր է, իսկ նախորդը կառավարության ծրագրից բխող ներողություն, իսկ երկրորդը կառավարության ծրագրից բխող նպատակադրում է, այսինքն տնտեսական աճի պոտենցիալի մեծացմանը միտված գործողությունները այլընտրանք չունեն, որտեղ միակ ճանապարհը լավագույն լուծումների հասնել երկրի առջև ծառացած խնդիրների տեսակետից դա ավելի լավ տնտեսություն ունենալն է, իսկ ավելի լավ տնտեսություն ունենալ հնարավոր է ոչ թե միանվագ գործողություններով, այլ տնտեսական աճի պոտենցիալի մեծացմամբ։ Եվ դրա համար նույնպես կան մոտեցումներ, մեթոդաբանություն, որը ընկած է հարկաբյուջետային կանոնների հիմքում եւ հենց այդ կանոնների տրամաբանությամբ էլ նախագծված է 2021 թվականի նախագիծը։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա 215 միլիարդ դրամ է կազմել 2021 թվականի բյուջեի նախագծում կապիտալ ծրագրերի համար նախատեսված միջոցների չափը կամ կանխատեսվող համախառ ներքին արդյունքի 3.2%-ը, ինչը գերազանցում է մեր երկրի պատմական միջին կարողությունը կապիտալ ծախսեր իրականացնելու համար, այսինքն մի փոքր ավելի բարձր շեմ է վերցված, քան մենք պատմականորեն միջինում կարողացել ենք կապիտալ ծախսեր իրականացնել։ Եվ սա այն ուղություններից մեկն է, մասնավորապես ենթակառուցվածքներում ներդրումները, որը հնարավորություն է տալիս խոսել եւ մտածել տնտեսական աճի պոտենցիալի մեծացման մասին։ Բայց սա ամբողջը չէ, որովհետեւ բացի կոնկրետ բյուջեով նախատեսված 215 միլիարդ դրամից մենք ունենք նաև մի միջանկյալ լուծում տրված 2021 թվականի բյուջեում, որի նման օրինակ ունեցել ենք 2020 թվականի համար, երբ առանձին հավելվածով առաջարկել ենք եւ ազգային ժողովի կողմից հավանության է արժանացել կապիտալ ծրագրերի առաջնահերթություններ հանդիսացող ծախսերի ցանկ, որը այս դեպքում նույնպես կիրառել ենք։ Եվ ինչու է սա միջանկյալ, որտեղ ենթադրում է, որ մենք ժամանակի ընթացքում կկարողանանք լուծել խնդիրը ինչպես մեր կարողությունների, նկատի ունեմ որպես ծրագիր մշակող, ծրագրավորող եւ իրականացնող պետական մարմնի համապատասխան կառույցների կարողությունների, այնպես էլ մասնավոր հատվածի կամ բիզնեսի, որը ենթադրվում է, որ պետք է կարողանա իրականացնել այդ ծրագրերը, կարողությունների զարգացումը մենք որպես միջանկյալ լուծում առաջարկել ենք այս տարբերակը, ինչը նշանակում է, որ մենք հնարավորություն ունենանք տարվա ընթացքում վերանայել նույն առաջնահերթությունների ցանկից եւ վերաբաշխումներ կատարելով բյուջեի կապիտալ ծախսերի ծրագրերի կատարողականը ունենալ նախանշվածի չափ, ինչը գնահատվում է, որ չափազանց կարեւոր է։ Ընթացիկ ծախսերի համար կիրառվել է սահուն հենքով բյուջետավորման սկզբունքը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք ըստ էության ընթացիկ ծախսերի գծով նոր պարտավորությունների հարց չենք քննարկել, այլ կիրառել ենք այս մոտեցումը, եւ դա նշանակում է, որ 2019 թվականի փաստացի ցուցանիշներն են հաշվի առնվել, 2020 թվականի բյուջեով նախատեսված ցուցանիշները, եւ եթե եղել են փոփոխություններ իրավական կարգավորումներում, ապա այդ փոփոխությունները ու դրանով պայմանավորված ձևավորվել է ընթացիկ ծախսերի բազմությունը, որը ներկայացված նախագծի մաս է կազմում։ Իհարկե առաջին հայացքից կարող է թվալ, որ սա բավարար չէ, եւ որպես հավակնություն մենք նույնպես կարծում ենք, որ չի կարող բավարար համարվել այն, որ գնահատում ենք հնարավոր
հաջորդ տարի նույն մակարդակը պահպանել ընթացիկ ծախսերի, բայց պետք է հաշվի առնենք քիչ առաջ նշածս հաջորդ տարվա եւ այս տարվա սպասումների առանձնահատկությունը մասնավորապես երկրների աղքատանալու եւ դրանից բխող հետևանքների հանգամանքը ու այդ տեսակետից կարծում ենք, որ այսպիսի լուծումը այդուհանդերձ ներկա փուլում այլընտրանք չունի։ Բայց որպեսզի դա մինչև վերջ կարողանանք պարզել, թե ինչու ենք համարում, որ դա այլընտրանք չունի եւ կարող է գնահատվել որպես օպտիմալ ներկա փուլում, լավ կլինի, որպեսզի մենք վերհիշենք, թե ինչ է տեղի ունեցել 2020 թվականի բյուջեում, իսկ 2020 թվականի բյուջեում մենք ունեցել ենք էական աճեր ընթացիկ ծախսերի մասով մասնավորապես, եւ եթե ուշադրություն դարձնենք, ապա մարդկային կապիտալում ներդրումների մակարդակի էական բարելավում է 2020 թվականի բյուջեն արդեն իսկ իր մեջ ենթադրում, եւ 19 թվականի հետ համեմատած այս ուղղությամբ ծախսերը ունեցել են էական աճ առողջապահության ոլորտում 22% աճ, 2021-ին մոտ 21%, 2020-ի հետ համեմատած արդեն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունում իրականացվող ծրագրերի համար հատկացումների աճը 20 թվականին 19-ի հետ համեմատած կազմել է 11%, 2021-ին մոտ 1.2% աճ 20-ի հետ համեմատած, եթե հաշվի ենք առնում նաեւ այն շուրջ 44 միլիարդ դրամի կապիտալ ներդրումների ծրագրերը, որոնք կարող են իրականություն դառնան, եթե մեր կարողությունները բավարար լինեն, որոնք քիչ առաջ նշածս հավելվածի մաս են իրենցից ներկայացնում։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացվող ծրագրերի համար 20 թվականին շուրջ 11%-ի աճ է նախատեսվել 19 թվականի համեմատ, եւ 21-ին նախատեսվում է շուրջ 2.2% աճ արդեն 20-ի հետ համեմատած։ Փոփոխություններ են տեղի ունեցել նաև կենսաթոշակների հետ կապված աճի ուղղությամբ 20-19-ի հետ համատած, ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ աշխատավարձեր են բարձրացել, որոնց հետ կապված բազմից սառույց եղել է բարձրաձայնելու, բնակարանային խնդիրների լուծմանն են որոշակի միջոցներ ուղղվել, այս ամենը պահպանվում է 20 թվականին, այսինքն մենք 20 թվականին չենք գնացել այն ճանապարհով, որ որևէ ծախս կրճատենք, բայց նաև բազմից նշել ենք, որ եթե կլինեն ծրագրեր, որոնք չեն իրականացվի այն ծավալով, որքանով նախատեսված են, ապա այդ միջոցները կվերաբաշխվեն եւ կօգտագործվեն նոր ծագած կարիքների ֆինանսավորման համար։ Ձեր թույլտվությամբ փորձեմ անդրադառնալ մակրոտնտեսական կանխատեսումներին եւ սկսեմ կանխատեսման մեթոդներից։ Իրականացվել են կանխատեսումները բազմագործոն էկոնոմետրիկ մոդելների, վիճակագրական մեթոդների, փորձագիտական գնահատականների միջոցով։ Ընդ որում օգտագործվել է հարկաբջետային քաղաքականության ընդհանուր հավասարակշռության մոդելը, որը հազարավոր փոփոխականների բազմությամբ, որոնք ենթադրվում է, որ կազմում են ամբողջությունը, մոդելի հնարավորություն է տալիս ելքում ունենալ այն հիմնական ցուցանիշները, որոնք այժմ ես կփորձեմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Տվյալների աղբյուրները եղել են վիճակագրության կոմիտեի պաշտոնական վիճակագրությունը, դրանց պատմական ցուցանիշները, ներկա զարգացումները մեր երկրի, Կենտրոնական բանկի եւ միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակված տեղեկատվությունը եւ կանխատեսումները։ Մոդելներում հաշվի են առնվել այն գործոնները, որոնք ես քիչ անց կփորձեմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Մասնավորապես ես սկզբում նշեցի տնտեսական աճի ցուցանիշի վերաբերյալ համաշխարհային տնտեսության համար, եթե ուշադրություն դարձնենք, ապա այս տարվա ընթացքում մի քանի անգամ այդ ցուցանիշները վերանայվել են, եւ բացի հոկտեմբերին տեղի ունեցած վերանայումից, նախորդները միշտ ունեցել են դեպի ներքև վերանայման ուղղվածություն, եւ այդ տեսակետից այստեղ ներկայացված պատկերում դուք տեսնում եք, թե ինչպիսին է արդեն հոկտեմբերի արդյունքներով գնահատված վերանայման համապատասխան համաշխարհային տնտեսության կանխատեսումը։ Ըստ այդմ ենթադրվում է, որ 2020 թվականը կավարտվի 4.4% տնտեսական անկմամբ,
մեզ մտահոգող եւ մեր տեսակետից որպես երկիր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության համար հունիսին արված կանխատեսումը համեմատաբար բարելավվել է հոկտեմբերին, եթե հունիսին կանխատեսում էր, որ անկումը այս տարի Ռուսաստանի Դաշնությունում կլինի 6.6%, ապա հոկտեմբերին այն վերանայվել է կազմելով 4.1%, բայց պետք է հաշվի առնել, որ 2021 թվականի համար աճի ցուցանիշն է նվազեցվել, նույն Ռուսաստանի Դաշնության դեպքում, եթե հունիսին կանխատեսում էր, որ աճը կլինի 4.1%, ապա հոկտեմբերի վերանայված կանխատեսման համաձայն այն գնահատվում է 2.8%. Եվրագոտու դեպքում նույնպես համանման իրավիճակ է, մենք հունիսին ունեինք բացական 10.2% սպասում, հոկտեմբերից սպասման 8.3%, իսկ 21 թվականի համար ունիսի 6% աճի փոխարեն հոկտեմբերի վերանայված ցուցանիշը գնահատում է 5.2%. Այս ցուցանիշները նաև վերևում են հաջորդ աղյուսակի մեջ, թվային ցուցանիշները, որոնք քիչ առաջ ես հնչեցրեցի. Անդրադառնանք այժմ մեր երկրի տնտեսական զարգացումներին. Համավարակի ազդեցության պայմանավորված առաջին կիսամյակում ՀՆԱ-ն կրճատվել է 5.7%-ով, բազմից սառից եղել է այս ցուցանիշը հնչեցնելու, հիմնական բացական ազդեցությունն արձանագրվել է ծառայությունների ոլորտում։ Եվ պահանջարկի նվազումը պայմանավորված է եղել սպառման ու ներդրումների կրճատմամբ։ Այս պատկերներում դուք տեսնում եք ինչպես ճյուղերի նպաստումները, այնպես էլ պահանջարկի բաղադրիչների նպաստումները համախառն ներքին արդյունքին։ Եթե ընթացիկ զարգացումները շարունակենք գնահատել, ապա տարեսկզբից մեր տնտեսությունում արձանագրված էր անցյալ տարեվերջի լավատեսական սպասմանը համապատասխան զարգացումներ արձանագրվել էին և աճի համատաբար բարձր տեմպեր էին նկատվում, մինչդեռ մարտ ամսից կտրուկ դանդաղեցին դրանք, և դա պայմանավորված էր կորոնավիրուսի համավարակի բացական տնտեսական ազդեցությամբ։ Ամենից խորը տնտեսական անկում ունեցանք ապրիլ ամսին, ինչը որոշակիորեն մեղմեց մայիսին, պայմանավորված որոշ տնտեսական գործունեությունների սահմանափակումների վերացմամբ կամ մեղմամբ։ Հուլիս ամսին տնտեսական ակտիվությունը կրկին խորացավ, սակայն օգոստոսին նկատվեց դրա մեղմում։ Եվ ակնհայտ է, որ համավարակի բացական ազդեցությունն առավելապես կրել է ծառայությունների ճյուղը, որը նշանակալի է եղել մեր տնտեսության կառուցվածքում։ Եթե տնտեսական աճի և գնաճի կանխատեսումներին անդրադառնանք, ապա ներկայացված նախագծով 2020 թվականի համար կանխատեսվում է բացական 6% մեծություն տնտեսական աճի, իսկ 21 թվականի համար այն գնահատված է 4.8%. Ակնհայտ է, որ այս ցուցանիշները տարբերվում են այլևս այն օրենքից, որը ընդունել է ազգային ժողովը կառավարության նախաձեռնությամբ քննարկման առարկա հոկտեմբերին դառնալուց հետո, և ըստ այդ օրենքի կանխատեսումը վերանայվել է աճի 6.8%, ռազմական գործողություններով պայմանավորված լրացուցիչ անկման չափը գնահատվել է 0.8%-ային կետ, հետևաբար որոշակի առումով ենթադրվում է, որ այն կարող է հանգեցնել նաև հաջորդ տարվա կանխատեսման վերանայման։ Եթե գնաճին անդրադառնանք, ապա պահանջարկի վերականգնմանը զուգահեռ ենթադրվում է, որ գնաճը կմոտենա նպատակային ցուցանիշի ստորին շեմին, ինչը դուք կարող եք տեսնել երկրորդ գծապատկերում։ Արտաքին պահանջարկի կանխատեսումների վերանայումների ազդեցությունը տնտեսական աճի վրա 2020-21 թվականների համար, եթե փորձենք գնահատել, ապա այն մոտավորապես 2020 թվականի համար 0.9%-ային կետ դրական մեծություն է գնահատվել, 2021 թվականի համար նույնքան բացական, ինչը հանգեցրել է ըստ էության այս ցուցանիշի չեզոք ազդեցության գնահատման մեր տնտեսության վրա։
2020 թվականին նախկինում կանխատեսվով 2.6% անկումը, ինչպես արդեն քիչ առաջ ասացի, վերանայվել է կազմելով 6%, ուզում եմ այստեղ նույնպես մի փոքր անդրադառնալ, թե այդ 2.6%-ը որտեղից էր, դա միջնաժամկետ ծախսերի ծրագրով 20 թվականի համար գնահատվածներ, որտեղ եթե հիշենք, ապա ապրիլին կառավարության նախաձեռնությամբ եւ ազգային ժողովի քննարկման արդյունքում ընդունված 20 թվականի բյուջեի փոփոխության Շրջանակում նախատեսված էր, որ կամ կանխատեսվում էր, որ անկումը կլինի 2%, բայց քանի որ որոշակի զարգացումներ են եղել, ինչպես քիչ առաջ նշեցի, արդեն ապրիլին եւ մայիսին, հետեւաբար մայիսի վերջին, երբ որ նախագծվում էր միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, մենք այդտեղ ունեցել ենք 2.6%-ի տնտեսական բացական սպասում։ Եվ եթե նայենք այս ցուցանիշներին, ապա կտեսնենք այն փոփոխությունը կամ այն դինամիկան, որոնց ենթարկվել են անվանական արտահայտությամբ համախառն ներքին արդյունքը եւ տնտեսական աճը։ Պետական բյուջեն, ինչպես արդեն ասացի, նախատեսում էր անցած տարեվերջին հաստատված, որ մենք ունենանք 7.95 միլիարդ դրամի անվանական համախառն ներքին արդյունք, ապրիլին կատարված փոփոխությամբ այն 6.485 միլիարդ էր գնահատվում, միջնաժամկետ ծախսերի ծրագրով 6.505 միլիարդ, հոկտեմբերին կատարված փոփոխությամբ 6.170 միլիարդ դրամ։ Մինչդեռ 21 թվի նախագիծը, ինչը ես հիմա փորձում եմ ներկայացնել ձեզ, ենթադրում էր, որ մենք 20 թիվը կավարտենք 6.248 միլիարդ դրամ անվանական համախառն ներքին արդյունքով։ Եվ համապատասխանաբար նաև ներկայացված են տնտեսական իրական աճի ցուցանիշների վերանայումները։ Այստեղ 21 թվականի համար ներկայացված նախագծով 6.720 միլիարդ դրամ է անվանական հնան գնահատված, որը զիջում է նաև միջնաժամկետ ծախսերի ծրագրով 21 թվականի համար կանխատեսված 7.143 միլիարդ դրամին։ Կարմիրով ներկայացվածը որևէ տեղ դեռևս շրջանառված չի, ասաստեյության աշխատանքային գնահատական է, որը ենթադրվում է, որ 6.170 միլիարդ այս տարի ունենալու եւ այլ հավասար պայմաններում մենք մյուս տարի կունենանք 6.598 միլիարդ դրամ անվանական հնա եւ աճը կլինի ոչ թե 4.8%, այլ 4.6%։ Լավագույն կանխատեսումներն է իրականացնում աշխարհի երկրների տնտեսական զարգացումների վերաբերյալ, ամենայն դեպս համարվում է հեղինակավոր կազմակերպություններից մեկը, որը հրապարակում է իր կանխատեսումները երկրների վերաբերյալ եւ որոնք օգտագործում են նաեւ այլ կազմակերպությունների եւ այլ երկրների կողմից։ Եվ ըստ այդմ, եթե ուշադրություն դարձնենք, ապա 2020 թվականի համար կանխատեսումների մեջ էական տարբերություններ չկան, մինչդեռ 2021 թվականի համար մեր արժույթի միջազգային հիմնադրամի գործընկերների կարծիքով վերականգնումը փոքրինչ ավելի դանդաղ եւ ավելի ուշ է մեկնարկելու եւ ավելի դանդաղ է տեղի ունենալու, հետեւաբար տնտեսական աճը ավելի փոքր է լինելու, քան մենք ենք կանխատեսում, եւ դրանով է պայմանավորված այս տարբերությունը։ Հարկաբյուջետային քաղաքականության հիմնական ուղություններին այժմ փորձեմ անդրադառնալ։ Մենք բազմիցս առիթ ունեցել ենք ներկայացնելու տարբեր հարթակներում, տարբեր ձևաչափերով այն միջոցառումները, որոնք իրականացվել են համավարակի ազդեցության հետևանքները մեղմելու ուղղությամբ, ձեր թույլտվությամբ այս պատկերը ուղղակի կշրջանցենք, բայց կա նյութի մեջ, եթե անհրաժեշտ կլինի հարցերով կանրադառնանք նաև դրանց։ Այս պատկերում ներկայացված է հարկաբյուջետային արձագանքը ոչ միայն այս տարվա համավարակի, այլ նախորդ ճգնաժամերի ժամանակ տեղի ունեցած, եւ եթե ուշադրություն դարձնենք, ապա ազդեցության եւ դրա հետեւանքներություն, հակազդեցության եւ դրա հետեւանքների գնահատականները անհամաչափ են, այսինքն հակազդեցության համար օգտագործված հնարավորությունները ավելի համեստ են եւ հետեւաբար հնարավորություններն ավելի մեծ են, բայց դրա տված ազդեցությունը բացական ավելի համեստ է, որպեսզի ավելի ճշգրիտ լինի ձևակերպումը, ինչը նշանակում է, որ մենք 2020 թիվը սկսել ենք որոշակի պաշարով հնարավորությունների եւ այդ հնարավորություններն օգտագործել ենք ավելի արդյունավետ եւ հասցեական, որպեսզի կարողանանք
լավագույնը սարձագանքել կարիքներին ճգնաժամով պայմանավորված։ Այս աղյուսակում ներկայացված է 20 թվականի հարկաբյուջետային շրջանակի տրամաբանությունը, սպասումների, եթե 19 թվականը փաստացի ցուցանիշն է ներկայացված, իսկ 20 թվականի համար երկրորդ թվագրվածության մեջ ներկայացված է այն, ինչ 2019 թվականին հաստատվել է որպես բյուջե, հաջորդը միջնաժամկետ ծախսերի ծրագրով 20 թվականի սպասումն է, հաջորդը 21 թվականի բյուջեի նախագծում 20 թվականի սպասումն է, իսկ 5-րդ սյուն որպես թվագրված 20 թվականի հոկտեմբերի փոփոխությունը, դա այս տարվա հոկտեմբերին իրականացված փոփոխությամբ արդեն ստացվող ցուցանիշներն են եւ վերջում տարբերությունն է բյուջեով հաստատվածի եւ ըստ էության ներկայում ունեցած 20 թվականի բյուջետային շրջանակի։ Եթե ուշադրություն դարձնեք, ապա մոտավորապես 282 միլիարդ դրամ հարկային եկամուտների համեմատաբար պակաս կատարման ցուցանիշը արձանագրված որոշակի տրամաբանությամբ, ներողություն, ոչ թե արձանագրված, այլ սպասում։ Ես ուղղակի մի փոքր առաջ ընկած միտք էի փորձում արտահայտել, որտեղ իրականում ենթադրում ենք, որ ավելի մեծ ցուցանիշ կարձանագրվի, քան կա, հաշվի առնելով սեպտեմբերի համատաբար դրական զարգացումները։ Իսկ ծախսերի մակարդակը, ինչպես տեսնում եք, ոչ միայն չի նվազել, այլ ավելացել է շուրջ 5.4 միլիարդ դրամով, կարելի է համարել, որ առնվազն պահպանվել է նույն չափ, եւ դա չէր կարող իր ազդեցությունը չունենալ պակասուրթի վրա, որտեղ, ինչպես տեսնում եք, մոտավորապես 298 միլիարդ դրամ ավելի մեծ պակասուրթ է ենթադրվում ունենալ 2020 թվականի համար, քան սկզբնական բյուջեով նախատեսված էր, եւ այստեղ դուք տեսնում եք նաեւ այդ ցուցանիշի դինամիկան։ Եթե այստեղ ավելացված լիներ, ուղղակի չենք ծանրաբեռնել, նաեւ որպեսզի տեղը արդյունավետ օգտագործվի, ապա մենք կտեսնեինք հետեւյալ պատկերը. 161 միլիարդ դրամ սկզբնական բյուջեով, 324 միլիարդ դրամ ապրիլի հաստատված բյուջեով, 362 միլիարդ դրամ միջնաժամկետ ծախսերի ծրագրով, 384 միլիարդ դրամ բյուջեով եւ 459 միլիարդ դրամ արդեն հոկտեմբերի փոփոխություններով։ Հաջորդ մասում ներկայացված են այդ ցուցանիշների հարաբերական մեծությունները համեմատած համախառ ներքին արդյունքի հետ, եւ եթե ուշադրություն եք դարձնում, ապա այստեղ մենք ունենք ծախսերի աճ 4%-ային կետով սկզբնական հաստատված բյուջեի համեմատությամբ, եւ դա հետևանք է, ինչպես արդեն ասացի, ծախսերը գրեթե նույն մակարդակում պահելու եւ համախառ ներքին արդյունքի դեպի ներքև վերանայված կանխատեսման, եւ ունենք 1.2% հարկային եկամուտների նվազման կանխատեսում, ինչը տրամաբանական է գնահատվում որպես տնտեսական անկման ժամանակահատվածի սպասում, եթե հետո անհրաժեշտություն լինի, կարող ենք անդրադառնալ նաև դրա մասներին, եւ բնական է 5.1%-ային կետով փոփոխություն պակասուրթի ֆինանսավորման մեջ, եթե մենք ունեինք 2.3%-ական պակասուրթ հնարաբերակցություն 2020 թվականի նախնական կամ սկզբնական նախագծով, ապա ներկայում այն գնահատվում է շուրջ 7.4%-ական։ Հարկային եկամուտների զարգացումները եւ կանխատեսումներն են ներկայացված հաջորդ պատկերում, այստեղ 2021 թվականի համար ենթադրվում է, որ մենք կունենանք վերականգնում տնտեսության եւ տնտեսական աճ որոշակի, ինչը արդեն տրամաբանական է դարձնում հարկեր ՀՆԱ հարաբերակցության բարելավման սպասումը շուրջ 0.5%-ային կետով։ Այս դեպքում նույնպես նպատակահարմար ենք գտել ներկայացնել նաև մեր գործընկերների տեսակետը արժույթի միջազգային հիմնադրամի, որոնց կարծիքով, եթե հիշում եք, տնտեսական աճի մեր կանխատեսումներից տարբերվող գնահատականներ ունեին իրենք, եւ այդ պարագայում կնշանակի, որ հարկեր հնարաբերակցության աճ ենք սպասում ոչ թե 0.5%-ային կետով, այլ 1%-ային կետով, որը գնահատում են բավականին ռիսկային, եւ նաեւ կա տեսակետ, որ դա անհրաժեշտություն է առաջացնում որոշակի միջոցառումներ իրականացնել հարկային եկամուտների չափը մեծացնելու ուղղությամբ։ Այդ միջոցառումները մշտապես մեր ուշադրության կենտրոնում են եղել
անցած ամբողջ ժամանակահատվածի ընթացքում ոչ միայն կոնկրետ ճգնաժամով պայմանավորված եւ մենք ըստ էության փորձում ենք վերջնականացնել այն գնահատման մեթոդաբանությունը, որը թույլ կտա բացահայտել հարկային պոտենցիալը մեր երկրի եւ հարկային ճեղքը, բացահայտել այդ ճեղքի առաջացման պատճառները. Մենք ըստ էության ենթադրում ենք, որ երկու խումբ պատճառներ են առաջացնում շեղումներ հարկային պոտենցիալից. մի մասը դրանք կարգավորումներով պայմանավորված եւ մյուս մասը հնարավոր վարչարարության կամ վարչարական միջոցառումներով պայմանավորված պատճառներն են, որոնք կարող են հանգեցնել հարկային ճեղքի առաջացման, եւ այս ուղղությամբ ենթադրում եմ, որ մենք պետք է մեր ջանքերը համախմբենք, որպեսզի կարողանանք բացահայտել ճիշտ պատկերը եւ կարողանանք իրականացնել հարկային եկամուտների ավելացման ծրագիրը, որը հնարավորություն կտա լուծել մեր առաջ ծառացած խնդիրները այլ ворակով։ Ընդ որում ուզում եմ այստեղ ընդգծել, որ խոսքը չի վերաբերում հարկային ծախսերին, երբ որ հարկային ճեղքի մասին է խոսքը, հարկային ծախսերը առանձին ներկայացված են ուղերձում եւ այն մոտավորապես գնահատականը 451 միլիարդ է։ Մենք ժամկետացանկով նախատեսում ենք, որ հնարավորություն կունենանք քննարկել եկամուտների ծրագիրը եւ կանխատեսումներն առանձին, որտեղ կհանրամասնենք բոլոր նրա հետ կապված հարցերը, իսկ մինչ այդ ուղղակի ասեմ, որ հարկային ճեղքը եւ հարկային ծախսը չի նույնը չեն։ Հարկային ճեղքը վերաբերում է քիչ առաջ նկարագրածս գործոններով պայմանավորված պոտենցիալից տարբերվող չափով հարկային եկամուտների հավաքմանը։ Կապիտալ ծախսերի ծրագրերին մի փոքր անդրադառնանք, մենք բազմից առիթ ունեցել ենք նշելու, որ մեր կողմից ընդունված հարկաբյուջետային կանոնները ունեն որոշակի տրամաբանություն եւ մասնավորապես պայմանականորեն ոսկե կանոն են որպես ճանաչում այն, որ կապիտալ ծախսերը պետք է գերազանցեն ներգրավող փոխարու միջոցներին։ Մինչդեռ նույն հարկաբյուջետային կանոնները նախատեսում են, որ բացառիկ կարող են ճանաչվել առանձին իրավիճակներ, իսկ ճգնաժամը ավելի քան բացառիկ իրավիճակ է, եւ դրանով պայմանավորված մենք այս տարի էլ, մյուս տարի էլ ենթադրում եմ, որ կունենանք շեղում հարկաբյուջետային կանոններով սահմանված եւ ընդունված ոսկե կանոններից, որովհետեւ մենք ստիպված կլինենք ավելի շատ պարտք ներգրավել, քան մեր կապիտալ ծախսերի ծրագիրն է։ Այս դեպքում նույնպես ներկայացված է նաև Արժույթի միջազգային հիմնադրամի մեր գործընկերների տեսակետը, բայց այստեղ այդքան նշանակալի չի տարբերությունը, իրենց պատկերացմամբ մոտավորապես 4% դեֆիցիտ պետք է ունենայինք մենք, մեր պատկերացմամբ 4.1%, եւ ըստ իրենց լավատեսական կամ իրենց պարտքի կառավարման լավագույն սցենարի ենթադրող շրջանակի պետք է մեր ընթացիկ ծախսերը ավելի համեստ լինեին, քան թե կան, ինչը մենք հաջորդ պատկերում արդեն տեսնում ենք։ Մենք պահպանել ենք, ինչպես քիչ առաջ ասացի, ընթացիկ ծախսերի այն մակարդակը, որը որպես պարտավորություն ստանձնել ենք 2020 թվականի բյուջեի նախագծով։ Եվ այս դեպքում նույնպես մենք որոշակի իմաստով շեղվում ենք ոսկե կանոններից, բայց գիտակցված եւ հիմնավորված ենք սա առաջարկում որպես նախագծի մաս, կարծում ենք, որ նվազեցման ուղղությամբ վերանայումները տրամաբանական չեն, որովհետեւ դրանով մենք չենք կարող համարել, որ կնպաստենք տնտեսական աճի պոտենցիալի զարգացմանը, բայց մենք ռիսկեր կառաջացնենք նույն տնտեսական աճի տեսակետից։ Հետևաբար այս տրամաբանությունը դրված է ընթացիկ ծախսերի հիմքում, եւ այստեղ մենք ունենք արդյունքում այն պակասուրթը, ինչը քիչ առաջ ներկայացրեցի։ Պետական բյուջեի ծախսերի զարգացումներին եւ կանխատեսումներին եթե անդրադառնանք, ապա քիչ առաջ արդեն նշեցի, 20 թվականի համար մենք մոտավորապես 4%-ային կետով ավելին կունենանք, քան ի սկզբանե ծրագրով նախանշված էր, բայց 21 թվականի համար ենթադրվում է, որ այն ավելի համեստ կլինի եւ համեստ կլինի հարաբերական ցուցանիշի իմաստով, բայց ոչ ծախսի անվանական մեծությամբ։ Այն կկազմի շուրջ 27.5
4%-ն 1 տրիլիոն 843 միլիարդ դրամ։ Պետական բյուջեի պակասուրթի եւ պետական պարտքի կանխատեսումներն են ներկայացված հաջորդ պատկերում, որոնք քիչ առաջ ես մանրամասնեցի։ Փոքրինչ հարաբերական ցուցանիշների իմաստով մենք պակասուրթը կանխատեսում ենք այս տարվա համար 2021-ի բյուջեի նախագծի հիմքում, համենայն դեպս այդպիսի կանխատեսում է ընկած 6.1% համախառն ներքին արդյունքի, իսկ հաջորդ տարվա համար 4.1%. Կարևոր է կառավարության պարտքի դինամիկան, որը ներկայացված է այս պատկերի երկրորդ գծապատկերում, ակնհայտ է, որ մենք ունենալու ենք պարտքի հարաբերական եւ անվանական ցուցանիշների ավելացում, եւ սա այն ուղղությունն է, որին պետք է հարկաբյուջետային քաղաքականությունը ծառայի ճգնաժամի իրավիճակում, այսինքն սա հենց այն տրամաբանությունն է, որը ընկած է հարկաբյուջետային կանոնների հիմքում, եւ քանի որ մենք եւ 2020 թվականն ենք գնահատում ճգնաժամային, եւ ինչպես արդեն ասացի, 2021 թվականին չենք համարում, որ միանգամից է տեղի ունենալու վերականգնումը եւ անմիջապես, հետեւաբար նաեւ բացառիկ են այդ նույն կանոնների տեսակետից գնահատվում 2021 թվականը, բացառիկ է գնահատվում նաեւ 21 թվականը, եւ դրանով պայմանավորված մենք ունենալու ենք պարտքի աճ, բայց արդեն 2021 թվականի համար ներկայացված շրջանակը ենթադրում է, որ 20-ի հետ համատած մենք կարող ենք ունենալ հարաբերական նվազում պարտքի ցուցանիշների մոտավորապես 1.7%-ային կետով։ Միջնաժամկետում, եթե գնահատելու լինենք հարկաբյուջետային ուղղությունը, որը բացահայտվում է հարկաբյուջետային ազդակի ցուցանիշով, ապա ենթադրվում է, որ մենք կունենանք զսպող ազդեցություն 2021 թվականին, ինչը տրամաբանական է, եթե մենք ուզում ենք վերադառնալ մակրոկայունության եւ պարտքի կայունության արդեն ոչ ճգնաժամային իրավիճակին, բնորոշ զարգացում է այսպիսի ազդակի նախագծումը նշանակում։ Հարկաբյուջետային կանոններից շեղման պարագայում առաջացող ռիսկերը, այստեղ շեղումը այն տրամաբանությամբ, որը քիչ առաջ ներկայացրեցի, այսինքն այդ ոսկե կանոններից պայմանական շեղումներին ավերաբերում, ենթադրվում է, որ օրենսդրական ավելի խիստ սահմանափակումներ կարող են առաջանալ, որոնք արդեն իսկ ըստ էության մենք ունենք, կառավարության պարտքը նա 60% չէ, մենք գերազանցելուց հետո այնքան ժամանակ, քանի դեռ պարտքի բեռը չի նվազեցվել, մենք հարկադրված ինչ-որ միջոցառումներ պետք է իրականացնենք, որպեսզի կարողանանք պարտքը պահել կառավարելի միջակայքում։ Ընթացիկ ծախսերի խնդրին ես անդրադարձա, հաջորդ տարվա համար մենք սահուն հենքի բյուջետավորման սկզբունքն ենք կիրառել, ենթադրվում է, որ մենք պետք է վերանայենք դա այն ժամանակ, երբ որ դրա հնարավորությունը գնահատենք, որ ունենք, որտեղ մենք ըստ էության ընթացիկ ծախսերի դեպքում որևէ քաղաքականության փոփոխությամբ ստանձնում ենք պերմանենտ պարտավորություններ, որոնք այլևս ետ վերադարձնելը գործնականում անհնար է եւ շատ հաճախ նաեւ անտրամաբանական, հետեւաբար պետք է բավականին զգուշավորություն ցույց տանք այնքան ժամանակ, քանի դեռ մեր տնտեսական աճի պոտենցիալը մեզ համար չի ընձեռել այնպիսի հնարավորություն, որ մենք կարողանանք դրանք կտրուկ վերանայել կամ վերանայել այն չափով, ինչքանով որ այդ մեր աճը հնարավորություն կտա, ինչը մենք ձեր հետ միասին արել ենք 2019 թվականի արդյունքներով 2020 թվականի համար։ Եվ պարտքի բարձր բերի հետ կապված պետք է մենք մշտապես ունենանք մտահոգություն, ինչպես սկզբում ասացի, դա սա չափազանց կարևոր հարց է, եւ կարևոր է ոչ միայն ընթացիկ ներկա իրավիճակում, այլ հատկապես առաջիկայում եւ հետագայում, որովհետեւ պարտքի բերի գնահատականից է կախված որևէ երկրի պարտք ներգրավելու կարողությունը։ Եվ պետք է այս դեպքում նույնպես պահպանել հավասարակշռությունը։ Հարկաբյուջետային ինչպիսի ռիսկեր են ենթադրվում, ակնհայտ է, որ անորոշության չափազանց բարձր աստիճանը կապված թե համավարակի հետ, որը ըստ էության վերաբերելի է ոչ միայն Հայաստանին, եւ թե ռազմական գործողություններով, որը վերաբերելի է Հայաստանին։ Հարկաբյուջետային ռիսկերը, ինչպես կարելի է եզրակացնել, ավելի շատ հենց նույն անորոշություններով պայմանավորված դեպի ներքև հակվածություն ունեն
եւ հետեւաբար մենք պիտի դրա այդ հաշվի նստենք։ Հակաճգնաժամային եւ տնտեսության հետագա վերականգնման ուղղված միջոցառումների մեր սպասումները կարող են մի փոքր գերագնահատված լինել թե ժամկետների եւ թե չափերի առումով։ Սրանք այն հիմնական ռիսկերն են, որոնք կարելի է առանձնացնել, բայց դրանք բազմաթիվ են։ Ընդ որում այս ռիսկերի բաժնին առանձին ուշադրություն է դարձված եւ ուղերձում մանրամասնված է, թե կոնկրետ նույն տնտեսական աճի կանխատեսման համար ինչ ռիսկեր են առկա։ Ընդ որում ենթադրում եմ, որ այդպիսի հարցեր կարող են ցակել եւ հավակնություն էլ չունեմ դրանք կանխելու, բայց այդուհանդերձ ասեմ, որ այս ցուցանիշները, որոնք ներկայացված են կանխատեսումներ, որպես ըստ էության վերծված են որպես ամենահավանական միջակայքի արտահայտություններ։ Այլ կերպ ասած, ոչ թե ճշգրիտ հենց այդ օրինակ նույն 4.8%-ի մասին է խոսքը, դա օգտագործվել է նրա համար, որպեսզի հնարավոր լինի բյուջետային շրջանակի դուրս գալ, այսինքն դուրս գալ հավանական համախառ ներքին արդյունքի մեծության եւ հետեւաբար նաեւ հարկային եկամուտների, ծախսերի, պակասուրթի եւ այլնի։ Այլ ամենահավանական գնահատվել է 4-6% միջակայքը տնտեսական աճի, մոտավորապես 0.27-ի մասին է խոսքը։ Հաջորդը այդ նույն խմբում հավանականության առումով 2-4% միջակայքն է, որի դեպքում գնահատականը 0.24 է տեղի ունենալու հավանականությունը 2-4% միջակայքում տնտեսական աճի, եւ այդպես գնալով նվազում է ինչպես մինչեւ 0, այնպես էլ 6-ից բարձրի դեպքում համեմատաբար ավելի փոքր հավանականություն ունեցող կանխատեսումներ են, եւ առհասարակ այս կանխատեսումների բաժնին բավականին ուշադրություն է դարձված եւ մանրամասնված է ուղերձում եւ բացատրագրում։ Հաջորդ պատկերը այն աղյուսակն է, որը բացահայտում է բյուջեի ցուցանիշների միջնաժամկետ կանխատեսումների համեմատականը, եթե 2020 թվականի համար բյուջեով նախագծվածի ցուցանիշները նայենք, ապա 2021 թվականին մենք կտեսնենք պատկերի փոփոխությունը, որոնց ըստ էության անդրադարձել եմ գործնականում բոլորին, այստեղ միայն ավելացնեմ կառավարության պարտքի ցուցանիշն է նաև ներկայացված, սպասվում է 2020 թվականի համար բյուջեի նախագծով շուրջ 65% պարտքը նա հարաբերակցություն, որը հաջորդ տարի ենթադրվում է, որ կնվազի 63.2% կկազմի։ Բացարձակ թվով դրանք վերջին տողում են ներկայացված, ինչպես տեսնում եք, մենք անխուսափելիորեն ունենալու ենք պարտքի աճ։ Պետական բյուջեի ընդհանուր ցուցանիշներին հիմնականում անդրադարձել ենք, այստեղ փորձ ենք արված ներկայացնել այս պատկերում, թե ինչպիսին է հավասարակշռությունը պետական բյուջեի, մասնավորապես եկամուտներ, ծախսեր եւ պակասուրտ։ Մենք 1.569 միլիարդ դրամ ընդհանուր եկամուտների եւ 274 միլիարդ դրամ պակասուրթի ֆինանսավորման աղբյուրների հաշվին նույնքան ծախս ենթադրվում է, որ կկարողանանք իրականացնել, կամ 1.843 միլիարդ դրամ։ Հաջորդ պատկերում ներկայացված են բյուջեի եկամուտները ըստ հիմնական խմբերի, մասնավորապես ակնկալվում էր, որ հարկային եկամուտները կկազմեն 1.501 միլիարդ դրամ գրեթե 2021 թվականին, շուրջ 45 միլիարդ դրամ այլ եկամուտները եւ 23 միլիարդ դրամ պաշտոնական դրամաշնորհները։ Բայց սա այն դեպքում, երբ մենք 2020 թվականի համար կանխատեսում էինք այն ցուցանիշները, որոնք ընկած են բյուջեի նախագծի հիմքում, մինչդեռ, ինչպես քիչ առաջ արդեն ներկայացրեցի, դրանք նույնպես վերանայված են։ Եթե ուշադրություն դարձնեք 20 թվականի համար, այս պատկերում հարկային եկամուտների 1.355 միլիարդ դրամ է ներկայացրած, մինչդեռ վերանայված օրենքով այն 1.320 միլիարդ դրամ է, թեպետ մեր սպասումները, ինչպես քիչ առաջ ասացի, ավելի դրական են, հաշվի առնելով սեպտեմբերի դրական զարգացումները, մենք կարծում ենք, որ ավելի բարձր հարկային եկամուտներ կունենանք, նաև հաշվի առնելով մեր հարկ վճարողների պատասխանատվությունը եւ առանձնահատկությունը ներկա իրավիճակի, կարծում ենք, որ ավելի շատ հարկային եկամուտներ կունենանք, քան վերանայված բյուջեով սպասվում է։ Հաջորդ պատկերում ներկայացված է պետական բյուջեի ֆինանսավորման արտաքին աղբյուրները, այստեղ երկու խումբ
արտաքին աղբյուրներից ֆինանսավորում ենք մենք ըստ էության ունենում վարկային միջոցներ եւ դրամաշնորային միջոցներ։ Ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ 2020 թվականի բյուջեի օրենքը ընդունվեց այն տրամաբանությամբ, որ մենք վարկային միջոցներ ներգրավում ենք բացառապես նպատակային ծրագրերի իրականացման համար։ 2020 թվականը այդ առանձնահատկությունն ուներ, որ չնախատեսեց բյուջետային աջակցության վարկ։ Չնայած, ինչպես գիտեք, նաև ձեր մասնակցությամբ եւ ձեր հաստատմամբ տարվա ընթացքում ճգնաժամի ազդեցությունը մեղմելու նպատակով մենք բանակցեցինք արժույթի միջազգային հիմնադրամի հետ եւ ընթացքի մեջ գտնվող ծրագրի շրջանակում, պաուստային կամ կանխարգելիչ ծրագրի շրջանակում նախատեսված միջոցները, որոնք որպես կանոն արժույթի միջազգային հիմնադրամը տրամադրում է վճարային հաշվեքշրի խնդիրների լուծման համար կենտրոնական բանկին, բայց այդպիսի խնդիր մեր երկրում չգնահատելու հանգամանքով պայմանավորված համաձայնություն ձեռք բերվեց, որպեսզի այդ միջոցները եւ փոքրինչ ավելին քան հասանելի էին ծրագրի շրջանակում տրամադրվեն որպես բյուջետային աջակցության վարկ եւ 2021 թվականը այս տեսակետից նույնպես առայժմ բյուջետային աջակցության վարկ իր մեջ չի նախատեսում, վարկային միջոցներ են այստեղ նախատեսված այս ինչ որ ներկայացված է նպատակային ծրագրերի համար, դրամաշնորային միջոցների դեպքում մենք ունենք ինչպես ազատ պայմանական դրամաշնորային միջոցներ, որոնք բյուջետային աջակցության դրամաշնորներ կարելի է որպես գնահատել, որոնց չափը գնահատվում է հաջորդ տարվա համար մոտավորապես 1.7 միլիարդ դրամ եւ նպատակային ծրագրերի համար դրամաշնորներն են։ Ընդ որում վարկային միջոցների տրամադրումը երկու օգտագործում է ունենում բյուջեով, մեկը դրանցից ծախսերի ֆինանսավորման նպատակի հետապնդում, եւ դա շուրջ 63.8 միլիարդ դրամ է կանխատեսված մյուս տարվա համար, մյուսը վարկերի կամ ենթավարկերի տրամադրում, որը շուրջ 38.9 միլիարդ դրամի չափ է նախատեսված հաջորդ տարվա համար։ Սրանք արտաքին աջակցությամբ իրականացվող եւ արտաքին աղբյուրներից ակնկալվող միջոցներն էին, որոնք ներկայացվեցին պետական բյուջեի 21 թվականի հիմնական ցուցանիշները արդեն իսկ ներկայացրեցի թվերով, սա աղյուսակն է, որտեղ դրանք բացահայտված են։ Պետական բյուջեի ծախսերի տնտեսական բովանդակությունը, եթե գնահատելու լինենք, ապա ես արդեն նշեցի 215 միլիարդ դրամ կապիտալ ծրագրերի համար միջոցների նախատեսված լինելու հանգամանքը, իսկ մնացած շուրջ 1 տրիլիոն 628 միլիարդ դրամը ենթադրվում է, որ կօգտագործվի ընթացիկ ծախսերի համար։ Ընթացիկ եւ կապիտալ ծրագրերի զարգացումներին, եթե անդրադառնալու լինենք, ապա 2019 թվականին մենք ունեցել ենք ընթացիկ ծախսեր 1 տրիլիոն 437 միլիարդ դրամ, 20 թվականի ճշտված ծրագրով այն 1 տրիլիոն 597 միլիարդ դրամ է, իսկ 21 թվականին 1 տրիլիոն 627 միլիարդ դրամ։ Եթե ուշադրություն ենք դարձնում ենթակառուցվածքներում ներդրումների տեսակետից կարևորվող երկու կապիտալ բնույթի ծրագրերի համար, մենք 192 միլիարդ դրամ փաստացի ցուցանիշ ենք ունեցել 19 թվականին, 20 թվականի համար ճշտել ենք շուրջ 223 միլիարդ, 23.7 միլիարդ դրամ ցուցանիշը, իսկ 21-ի համար 215 միլիարդ դրամ։ Այստեղ 2020 թվականը դեռևս ընթացքի մեջ է, մենք ձեր հետ միասին արձանագրել ենք համեմատաբար ցածր կատարողական կապիտալ ծրագրերի մասով, և ենթադրվում է, որ այն խնդիրները, որոնք ես սկզբում ներկայացրեցի կապիտալ ծախսերի իրականացման համար, դեռևս լուծված չեն։ Այդուհանդերձ ուզում եմ նշել, որ թե 20 թվականի համար առանձին 60 միլիարդ դրամ հավելվածով եւ թե 21 թվականի համար 81 միլիարդ դրամ հավելվածով ներկայացված են նաեւ առաջնահերթություններ ճանաչված կապիտալ ծրագրերը, որոնք կարիք առաջանալու դեպքում մենք կարծում ենք, որ կգտնենք անհրաժեշտ միջոցներ այդ ծրագրերը իրականացնելու համար, որտեղ ինչպես արդեն բազմից նշվել է, չափազանց կարևոր են կապիտալ ծրագրերը, ենթակառուցվածքներում ներդրումները եւ տնտեսական աճի պոտենցիալի զարգացման բարձրացման ներողություն բանալին են ըստ էության։
Պետական բյուջեով նախատեսված ծախսերն ըստ ծրագրային միջոցառումների եւ տեսակների ներկայացված են այստեղ ըստ իրենց բնույթի այս պատկերում։ Հանրության կողմից անմիջականորեն օգտագործվող ակտիվները գնահատվում են մոտավորապես 47 միլիարդ դրամ, տրանսֆերտներ մոտ 654 միլիարդ դրամ, ծառայությունների մատուցումը մոտավորապես 812 միլիարդ դրամ, հանրային սեփականության կառավարման միջոցառումները մոտ 137 միլիարդ դրամ և ֆինանսավորման ծախսերի իրականացումը շուրջ 192 միլիարդ դրամ։ Եթե նայենք կապիտալ բնույթի ծախսերի ֆինանսավորման կառուցվածքը, ապա կարելի է նկատել, որ մենք այս տարվա բյուջեով նախատեսված ավելի շատ ներքին ռեսուրսների հաշվին ծախսեր ենք ենթադրում իրականացնել կապիտալ ծրագրերի ֆինանսավորման համար, քան արտաքին աջակցությամբ ծրագրերն են, շուրջ 82 միլիարդ դրամ է արտաքին աջակցությամբ ծրագրերի համար։ Այստեղ ուզում եմ ուղղակի նշել, որ արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերի դեպքում մենք ըստ էության ֆինանսական միջոցների խնդիր չունենք, որովհետև այդ միջոցները հատկացվում են գործող համաձայնագրերի շրջանակում, որտեղ մենք ունենք զգալի դեռևս չօգտագործված պոտենցիալ, շուրջ 1.2-1.3 միլիարդ դրամ միջակայքում ներողություն, դոլար միջակայքում չօգտագործված միջոցներ, որոնք համաձայնագրերով համաձայնեցված ուղություններով ենթակային ծախսման, երբ որ այդ ծրագրերը ֆիզիկապես առաջընթաց կունենան։ Բացի այդ, այստեղ նաև առիթը օգտագործելով կուզենայի նշել, որ մենք ըստ էության միջազգային ֆինանսական կազմակերպությունների հետ ունենք նաև մոտավորապես 1.6-1.7 միլիարդ դոլարի չափ առաջիկա տարիների համար նախնական համաձայնություններ այդ նույն ծրագրերի ներդրումն, ոչ թե այդ նույն, այլ ենթակառուցվածքային ծրագրերի ֆինանսավորման համար, որոնք կարող են առարկայանալ դրանց պատրաստ լինելուն պես։ Պետական բյուջեի ծախսերն ըստ ծառայությունների խոշորացված խմբերի, եթե ներկայացնելու լինենք, ապա կարելի է նկատել, որ սոցիալական ծառայությունները մոտավորապես 44% են կազմում մեր ընդհանուր ծախսերի, տնտեսական ծառայությունները համեմատաբար համեստ են 47% են կազմում ընդհանուր նշանակության պետական ծառայությունները։ Պետական պարտքը, մենք պետական պարտքին անդրադարձանք, կարծում եմ, այստեղ ուղղակի կուզենայի նշել, որ պակասուրթի ֆինանսավորման փոխարու միջոցների հաշվին հաջորդ տարի ենթադրվում է, որ կիրականացվի շուրջ 194 միլիարդ դրամի չափ, 210 միլիարդ դրամը, որից պետական պարտատոմսերի հաշվին, իսկ արտաքին վարկերի հաշվին մենք ունենանք բացական ֆինանսավորում, որտեղ մեր ներգրավող մասը ավելի քիչ կլինի, քան ենթադրվում է, որ մենք հաջորդ տարի պիտի որպես մարում իրականացնենք։ Կառավարության պարտքի սպասարկման ծախսերը 192 միլիարդ դրամ են գնահատվել հաջորդ տարվա համար, եթե ուշադրություն եք դարձնում, ապա մենք որոշակի աճ ենք ունենում պարտքի սպասարկման մասով, ինչը շատ տրամաբանական է, որտեղ աճում է պարտքը, մեզ պետք է ավելի շատ մտահոգի պարտքի հարաբերական ցուցանիշները, և մենք ենթադրվում է, որ պետք է այնպիսի քաղաքականություններ նախագծենք առաջիկա տարիներին, որպեսզի հնարավոր լինի հարաբերական իմաստով պարտքը վերադարձնել համատաբար ցածր շեմի և բարձրացնել կառավարելության աշճանը, հետևաբար նաև մեծացնել պոտենցիալը պարտքի հաշվին տարատեսակ ծրագրեր իրականացնելու։ Այստեղ ուշադրության արժանի է թերևս տոկոսավճարների հարաբերակցությունը ընդհանուր ծախսերին, 19 թվականին 9.7, 29-ին 9.2 ըստ կանխատեսումների և 21-ին 10.4 կրկին ըստ կանխատեսումների։ Կառավարության պարտքի միջին կշռված տոկոսադրույքը գնահատվում է, որ կլինի 4.6% 2021 թվականին։ Կառավարության կանխատեսում են հաջորդ տարի պետական պարտքը նախորդ տարվա համաձայնությամբ կնվազի 2.2%-ով, ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, 1.7%-ով, որը հաջորդ պատկերում կերևա, ենթադրվում է, որ կնվազի կառավարության պարտքը նա հարաբերակցությունը։ Պետական պարտքի հիմքում դրված կանխատեսումները արդեն
ներկայացվեցին եւ ըստ այդմ մենք ունենանք այս տարի վերջին մոտավորապես 65% պարտքնա հարաբերակցություն, կառավարության պարտքնա հարաբերակցություն, հաջորդ տարի 63.2%։ Հաջորդ պատկերներում ներկայացված են պարտքը ըստ կառուցվածքի եւ ըստ արժույթների եւ այլնի։ Ձեր թույլտվությամբ ես դրանով ձեզ չեմ ծանրաբեռնի, որովհետեւ ես զգում եմ, որ ձեր համբերությունը չարաշահել եմ։ Հայցում եմ ձեր ներողամտությունը դրա համար, ուղղակի կարծում եմ, որ փորձեցի բաց չթողնել կարևոր համարվող մանրամասներ բյուջեի նախագծի համար, այդուհանդերձ եթե ինչ-որ բան ինձ չի հաջողվել, ապա հարցեր ծագելու դեպքում կփորձեմ անդրադառնալով դրանց ներկայացնել լրացուցիչ մանրամասներ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, նախագծի մանրամասը ներկայացնելու համար։ Անցնենք հարց պատասխանի փուլ։ Հարգելի գործընկերներ, նախ կխնդրեմ ես օգտվեմ իմ հարց տալու իրավունքից, այնուհետև խոսքը փոխանցեմ ձեզ։ Պարոն նախարար, երեք հարց եմ ուզում հնչեցնել։ Առաջինը, բյուջեի նախագծի իրատեսականությունը այդուհանդերձ գնահատելու համար չեն կարող չխոսել կանխատեսումների և թվերի հիմնավորվածության մասին։ Խոսվեց արդեն, որ ռազմական դրության պայմաններում ի հայտ են եկել նոր իրողություններ և հանգամանքներ, որոնք չեն կարող չազդել ինչպես 20 թվականի կատարողականի, այնպես էլ 21 թվականի բյուջեի հիմքում ընկած ցուցանիշների վրա։ Եվ իհարկե, շատ կարևոր մի բան, ծախսերի առաջնահերթությունների վրա չի կարող չազդել։ Դուք մասամբ նաև խոսեցիք իհարկե որոշ ցուցանիշների փոփոխության մասին, մասնավորապես վկայակոչելով հոկտեմբերի սկզբին բյուջեում կատարված փոփոխությունների ցուցանիշները։ Դրանք կարևոր են, դա առնվազն այս պահին ակնհայտ է, որ դա պիտի արվի, բայց ես կարծում եմ եւ առնվազն ինձ համար օրինակ ակնհայտ է, որ այդ փոփոխություններն էլ բավարար չեն, այսինքն էլ ավելի պիտի փոփոխության ենթարկվեն դրանք, բայց կխնդրեմ անպայման անդրադառնաք նաև ծախսերի առաջնահերթությունների փոփոխությանը այս նոր իրողությունների պայմաններում։ Ինչ փոփոխություններ եք նախանշում գոնե այս պահին, ակնհայտ է, որ ռազմականի մասով շատ մանրամասն հիմա չեն կարող խոսել, կխոսենք օրվա երկրորդ կեսին փակ ռեժիմով, այդուհանդերձ գոնե այն ծախսերի առաջնահերթությունների փոփոխությունները, որոնք տեսանելի են, խնդրեմ խոսել այդ մասով, դա առաջին հարցես։ Երկրորդը դա այն է, որ այդուհանդերձ 21 թվականի բյուջեն զսպող բյուջե է, և չափազանց կարևոր է այս վիճակում խոսել ներուժային տնտեսական աճի մասին։ Դուք իհարկե անդրադարձակ դրան, մեզ պետք է ներուժային տնտեսական աճը խթանող նաև բյուջե, 215 միլիարդ կապիտալ ծախսերը, որի մասին խոսեցիք, գիտեք, որ այս տարվա նախանշված թիվը 287 ի սկզբանե, որ դրված էր, սեպտեմբերի արդյունքներով մենք ունենք ընդամենը 102 միլիարդ դրամի կատարողական, հետևաբար դա չափազանց ցածր կատարողական է, ինչպես եք տեսնում, կառավարությունը ոնց է պատրաստում ապահովել ներուժային տնտեսական աճին միտված բյուջետային քաղաքականությունը, եթե մենք սենց լրջագույն խնդիրներ ունենք կապիտալ ծախսերի կատարման մասով, դա երկրորդ հարցը։ Եվ երրորդը, ես քիչ առաջ նկատեցի, որ պարգևատրումների տողը այս պահին նախանշված է 18 միլիարդ 825 միլիոն դրամի չափով, չհաշված դեռ քաղցարայողների եւ այլն, սա միայն առանձին տողով այդ պարգևատրումները, որոնք նախորդ տարվա համեմատ 21-ու պոչով նույնիսկ գերազանցում են նախորդ տարվա ցուցանիշը։ Արդյոք նոր իրողությունների պայմաններում մտադիր է կառավարությունը վերանայել դա, թե պահպանվելու է այդ թիվը։ Դա երրորդ հարցադրումը։ Շնորհակալ եմ հարցերի համար, միանշանակ համաձայն եմ, որ բյուջեի իրատեսականությունը չափազանց կարևոր է, և հավակնությունները նույնպես ենթադրում են, որ պետք է լինեն հավասարակշռված։ Մենք չենք կարող մի կողմից այն մոտեցմամբ առաջնորդվել, որ մեր բյուջեն վերածենք ցանկությունների ցանկի, կամ մյուս կողմից այն վերածենք այնքան պահպանողական փաստաթղթի, որ որևէ ջանք չպահանջի, որպեսզի դա իրականություն դառնա, այսինքն մեզ անհրաժեշտ է, որպեսզի գտնենք ճիշտ հավասարակշռության կետը, որը հնարավորություն կտա համարժեք հավակնություններ նախատեսել բյուջեի նախագծում և
կնախանշի այն ջանքերը, որոնք պետք է գործադրվեն եւ այն միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն, որպեսզի այդ հավակնությունները դառնան իրականություն եւ ամեն հաջորդ փուլում նոր շեմ նախանշվի եւ հաղթահարվի դա։ Կանխատեսումների հետ կապված կարծում եմ մանրամասնեցի բավարար չափով եւ մեր գնահատմամբ առնվազն այն տեղեկատվությունը, որը մեզ հասանելի է եւ այն գիտելիքի պաշարը, որը ժամանակակից աշխարհում ընդունված է օգտագործել կանխատեսելու համար թույլ է տալիս, դրան համարժեք կանխատեսումներ ունենք մենք։ Ակնհայտ է, որ անորոշության աշճանը չափազանց բարձր է։ Կա արդյոք հավանականություն եւ ռիսկ, որ մենք կարող ենք շեղվել կանխատեսվող ցուցանիշներից, անշուշտ կա։ Նույնիսկ այդպիսի հավանականություն կա այն ժամանակ, երբ բնականոն համեմատաբար իրավիճակ է, եթե ուշադրություն դարձնենք, օրինակ, երբ մենք 2019 թվականի բյուջեի նախագիծն էինք ներկայացնում կամ 20 թվականինը, չկար որևէ ճգնաժամ, բայց այդուհանդերձ մենք գնահատում էինք, որ կան ռիսկեր, որոնց տեղի ունենալու դեպքում կարող է շեղում արձանագրվել կանխատեսվող ցուցանիշներից։ Եվ սա տրամաբանական է։ Այդ համատեքստում արդյոք մենք հիմա պատրաստ ենք քննարկել ծախսերի առաջնահերթությունների վերանայման հարց, թե ոչ, պետք է իրար հետ փորձենք գտնել այս հարցի պատասխանը։ Ծախսերի առաջնահերթությունները պետք է դրա համար մի փոքր փորձենք վերլուծել։ Ըստ էության, մենք գործ ունենք ոչ թե թվի հետ, ոչ թե ծախսի հետ, այլ գործ ունենք այդ ծախսի կամ այդ թվի հիմքում ընկած ոլորտային քաղաքականության հետ, որն իր արտացոլումն է գտել կարգավորումներում։ Դրանք թե օրենքով նախատեսված կարգավորումներ են, որոնք ըստ էության պարտավորություն են նախանշում այս կամ այն ուղղությամբ, եւ թե օրենքով կառավարությանը կամ որևէ մարմնի վերապահված լիազորությունների շրջանակում ստանձնված պարտավորություններ են որպես կանոն։ Մենք այստեղ կարծում եմ ճիշտ կլինի, որ հենց ձեր առաջարկած տրամաբանությամբ էլ, պարոն Խաչատրյան, դրանք տարանջատենք, նկատնեմ ծախսերի առաջնահերթությունը, այսինքն ընթացիկ եւ կապիտալ ծախսերը առանձին դիտարկենք։ Այն ինչ որ ես քիչ առաջ ներկայացրեցի, դա ակնհայտորեն ընթացիկ ծախսերի համար չափազանց կարևոր մեր պատկերացմամբ գործոն է, որը պետք է հաշվի առնվի։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք ծախսերի առաջնահերթություն վերանայել, մենք պետք է պատկերացնենք, որ դա նշանակում է վերանայել տվյալ ոլորտում իրականացվող քաղաքականությունը, վերանայել հնարավոր շահառուների շրջանակը, վերանայել հնարավոր մասնակցության այդ շահառուների խնդիրների լուծման չափերը։ Հակառակ դեպքում մենք չենք կարող ծախսին ձեռք տալ, որտեվ սկզբում ներկայացրած իրատեսականությունը ենթադրում էր, որ մենք պետք է ոչ թե գնանք այն ճանապարհով, որ այնպիսի պարտավորություններ ստանձնենք, որոնք հետո պարզվի, որ մեր հնարավորությունները չեն բավարարում իրականացնել, այլ այն ճանապարհով, որ մենք ջանք գործադրենք, որպեսզի մեր հնարավորությունները մեծացնենք եւ մեր պարտավորությունները դրան համարժեք աճացնենք։ Հետևաբար, երբ որ մենք ընթացիկ ծախսերի մասին ենք անդրադառնում, վերանայում առաջնահերթությունների այլ ընտրանք չունի, քան դրա հիմքում ընկած ոլորտային քաղաքականությունը վերանայելը։ Իհարկե կա նաև հաջորդ մասը, որին անդրադարձավ նաև պարոն Գրիգորյանը, դա օգտագործվող միջոցների արդյունավետության բարձրացումն է, որը նոր չի առաջացել որպես կարիք կամ պահանջ, մենք մշտապես մեր օրակարգում ունեցել ենք եւ հիմա էլ շարունակում ենք ունենալ։ Ցանկացած ծախսվող դրամի դիմաց առավելագույն արդյունք ստանալու սկզբունքն ենք փորձում ունենալ ձեր օգնությամբ եւ ձեր մասնակցությամբ պետական բյուջեի ցանկացած ծախսի համար։ Այսինքն այս երկու բաղադրիչն են, որոնք թույլ կտան փոխել առաջնահերթությունները ընթացիկ ծախսերի մասով։ Հիմա անդրադառնալով կապիտալ ծախսերին, այո, դուք իրավացի եք եւ մենք նույնպես արձանագրել ենք այն վիճակը, ինչը որ ունենք կապիտալ ծախսերի մասով, եւ ասացինք նաև, որ բանալին տնտեսական աճի ներուժի մեծացման ենթակառուցվածներում ներդրումն է, ու դրանով պայմանավորված մենք հավակնոտ ծրագիր ունենք 2020 թվականի համար, իմանալով, որ
իր մեջ ռիսկեր է պարունակում իրականացման տեսակետից, այսինքն նաի 4% ունենալ կապիտալ ծախսերի համար, ենթադրվում է, որ այն դեպքում, երբ որ մեր միջին կարողությունը պատմական չի գերազանցել, ասենք 28%-ը, 4%-ը բավականին բարձր ցուցանիշ է, մենք նաև փորձել ենք առանձնացնել այն պատճառները, որոնք կապիտալ ծախսերի մասով ծրագրային ցուցանիշների շեղումների են հանգեցնում, և ներկայացրել ենք դրանք, մեկը քիչ առաջ ես նաև մանրամասնեցի։ Իրականացվող ծրագրեր են, այսինքն վարկային ծրագրերի հաշվին իրականացվող ծրագրեր են, և ինչպես գիտեք, վարկային ծրագրերի հաշվին իրականացվում են ոչ ազգային ընթացակարգերով, ինչը հանգեցնում է իր հետ խնդիրների որոշակի, այսինքն այդ դեպքում կիրառվում է տվյալ դոնորի, տվյալ վարկատուի կողմից առաջարկվող ընթացակարգը, որը ենթադրում է որոշակի տարբերություն ազգային ընթացակարգերից և դրանից բխող նաև որոշակի հետևանքներ։ Սա մի մասն է հարցերի, այսինքն այն ինչը, որ վերաբերում է մեր որպես պատվիրատուի կարողությունների ոչ բավարար մակարդակի լինելուն, և երկրորդ մասը նաև մեր տնտեսավարողների ոչ պատրաստ լինելուն է վերաբերում, այսինքն այսպիսի մասշտաբային առաջարկի մեր տնտեսավարողները, ինչպես ցույց է տալիս փորձը, պատրաստ չեն եղել և հետևաբար չեն կարողանում կլանել այդ առաջարկը։ Մենք իրար հետ, մենք մի կողմից, որպես պատվիրատու և տնտեսավարողները մյուս կողմից, արդեն ունենալով այսպիսի առաջարկի պոտենցիալը, ներդրումներ կատարելով իրենց բիզնեսներում, պետքա փոխենք շեմը մեր կարողության, այսինքն մենք ոչ թե պետք է մտածենք 2-3% միջակայքում նաև կապիտալ ծախս իրականացնելու մասին, այլ 4-5-6% միջակայքում, որպիսի ձեր ասած լավ արդյունքը կարողանանք արձանագրել։ Եվ որպես միջանկյալ լուծում ես ասացի, որ 2020 թվականի համար մենք 60 միլիարդի առաջնահերթությունների առանձին հավելված ենք ներկայացրել, իսկ 21 թվի նախագծում դա 81 միլիարդ, ավելի քան 81 միլիարդ է, այն տրամաբանությամբ, որ եթե ինչ-որ ծրագրեր ժամանակի ընթացքում պարզ կլինի, որ գրաֆիկից հետ են ընկնում, այսպես ասած, մենք կունենանք առաջնահերթությունների այն ցանկը, որից կկարողանանք վերադասավորումներ կատարելով ընդհանուր մակարդակը բյուջեի ընձեռած հնարավորության օգտագործել առավելագույնս արդյունավետ։ Իհարկե սա հարցի վերջնական լուծում չի, սա ընդամենը միջանկյալ ժամանակավոր լուծում է, մինչև որ մենք մեր կարողությունները պլանավորելու, իրականացնելու, դրանք անհրաժեշտության դեպքում վերանայելու, հաշվետու լինելու այդ բոլոր կարողությունները թե մենք, թե բիզնեսը կկարողանա տեղափոխել այլ շեմ։ Պարգևատրումների հետ կապված մենք բազմից սառույթ ունեցել ենք այդ հարցին անդրադառնալու, անվանումը դժվար է ասել, որ արտահայտում է բովանդակությունը, որովհետև մենք ըստ էության, որպես միջանկյալ լուծում ենք ներկայացրել այս լուծումը, և այնքան ժամանակ, քանի դեռ պետական կառավարման համակարգի բարեփոխումը չի հասել իր տրամաբանական ավարտին և չի գտնվել ճիշտ լուծումը ծանրաբեռնվածության բաշխման և աշխատանքի վարձատրության դրան համարժեք համակարգի։ Մինչ այդ սա ժամանակավոր լուծում է, փոփոխությունը առաջ կամ հետ, դրական կամ բացասական, ընդամենը պայմանավորված է, ինչպես քիչ առաջ ասեցի, ընթացիկ ծախսերի բոլոր տողերին ասա վերաբերում, դրա տակ ընկած գործոնների փոփոխությամբ, այսինքն այն գործոնները, որոնք օգտագործվել են այս կամ այն ծախսի հաշվարկը կատարելու համար, եթե դրանք փոփոխության են ենթարկվել, ապա դրանից կախված
փոփոխությանը ենթարկվել ընդհանուր հատկացման չափը։ Ընթացիկ ծախսերի մասով հաջորդ գործոնը, որը փոփոխության է հանգեցրել, դա իրավական կարգավորումների վերանայումներն են։ Դրամաբանությունը սա է, և ինչպես արդեն ասացի, մենք չենք գնացել այն ճանապարով, որ վերանայենք մեր ծախսային ծրագրերը։ Եթե առաջնահերթությունների ներարձը վերաբերում, ապա դրանք ես ներկայացրեցի, եթե բաց մնաց ինչ-որ բան, ապա փորձեմ անդրադառնալ հետո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հաշվի առնելով ժամանակի սխությունը, ես տենց լայն արձագանք չեմ ունեմ, միայն երրորդ մասով ասեմ, ես ճիշտ հասկացա, որ պարգևատրումների մասով փոփոխություն չեն կակալում, այսինքն ես թիվը ինչ որ նշված ասա չի փոփոխվելու, միայն այդ մասով արձագանք եք, որ շարժենք։ Համնեն դեպս ներկայացված նախագիծը այնպիսին է, ինչպիսին որ կա, և առայժմ որևէ քննարկում, որևէ ուղղությամբ, որևէ փոփոխության, կարծում եմ, ժամանակավրեպ է։ Հարգելի գործընկերներ, քանի որ մենք ունենք ժամանակ մինչև 1:30 սկսելու է հաջորդ հանձնաժողովի հետ համատեղ նիստը, և ունենք նաև երկու զեկույց կենտրոնական բանկի նախագահի կողմից ներկայացվելիք, ես պիտի խնդրեմ պարզապես հարցերը շատ սեղմ ձևակերպել, և պարոն նախարար, պիտի խնդրեմ շատ սեղմ պատասխանեք դրանց հարցերի համար։ Գրանցում, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Տիկին Սամսոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, աշխարհում համավարակ է, մենք պատերազմի մեջ ենք, կանխատեսումները տատանողական են, դուք ասում եք անորոշությունը մեծ է, և ես որքանով որ հասկացա, 2021 թվականի բյուջեի նախագիծը կազմվել է ձեր կանխատեսած լավագույն ցուցանիշների մասով, թե տնտեսական աճի և թե հնայի, բայց ինձ համար անհասկանալի մնաց, թե արդյոք կառավարությունը ունի ռազմավարական պատկերացում և գիտի, թե ինչպիսի վարքագից պիտի ցուցաբերի, եթե այդ կանխատեսումները լինեն ոչ թե լավագույնը լավը, այլ լինեն վատագույնը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Իհարկե ես փորձեցի մանրամասնել, թե ինչ դրամաբանությամբ են կանխատեսումները իրականացվել, և առանձին մանրամասն բաժնով նաև ներկայացրել ենք, թե ինչպիսի ռիսկեր են գնահատվում, որոնք առկա են անորոշության ներկա պայմաններում։ Իսկ եթե շեղման մասին է խոսքը, ինչպես այս պայմաններում մեզ հայտնի տեղեկատվությունից, այնպես էլ այդ ռիսկերից գնահատված էական շեղումների, այսինքն եթե խոսքը վերաբերում է նոր ցնցման մասին, որի մասին ոչ մեկս չգիտենք, և հետևաբար դրա չափի և տևողության մասին էլ չենք կարող դատողություն անել, ապա դրա հետ կապված շատ դժվար է այսօր բանաձև առաջարկել։ Դրամաբանությունը արձագանքի բավականին պարզ է, մենք պետք է նույն մոտեցումը կիրառենք, ինչ որ արել ենք 2020 թվականին, եթե պարզ դառնա, որ մեկ այլ ցնցման մասին է խոսքը, աստված մի արասցե, իհարկե, ամենայն դեպս ես հարցի ենթատեքստը այդպես հասկացա, որ եթե այդ ամեն ինչը տեղի չունենան, մենք ինչ պիտի անենք, մենք պիտի շարունակենք աշխատել և գտնել ճիշտ լուծումներ ձեր հետ միասին, այսինքն ինչ որ արել ենք այս տարի, եթե հանկարծ պարզվի, որ այնպիսի ցնցում է, որը լրացիչ փոփոխության անհրաժեշտություն է առաջացնում, մենք պետք է նախագծենք այդ նոր փոփոխությունը, ներկայացնենք ձեզ և համատեղ քննարկենք ու որոշումների գանք, այլ ցանկ միջոցառումների, որոնք կարելի լիներ այսօր թվարկել և ասել, որ եթե այսպես լինի, այսպես կանենք, այսպես լինի, այսպես կանենք, պարզապես բացակայում է, որտև այդ եթե այսպես լինին է բացակայում, եթե ճիշտ եմ հասկացել հարցը, շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Պարոն Ջանջուղազյան, ամբողջ խնդիրն այն է, որ կառավարությունը ունի վերաբաշխումներն իրականացնելու բացառիկ իրավասություն, ազգային ժողովը այլևս դրանում որևէ դերակատարում չունի, և ես չեմ հասկանում, թե ինչ է նշանակում, և դուք ասում եք, մենք միասին դա որոշենք։ Համենայն դեպս միջև այժմ որևէ վերաբաշխում անելիս դուք չեք եկել ազգային ժողով, որովհետև ձեզ տրվել է այդ բացառիկ հնարավորությունը չգալու ազգային ժողով։ Ես հարցը հասկացա, այդպես չի, Տիկին Սամսոնյան, բացառիկ իրավասություն կառավարությունը չունի, կառավարությանը տրվել է իրավասություն համավարակով պայմանավորված ծախսերի հետ կապված գերազանցել վերաբաշխումների համար բնականոն իրավիճակում նախատեսված չափը։ Եթե բնականոն իրավիճակում կառավարությանը վերապահված է լիազորություն 3% չափով ծախսերի վերաբաշխում իրականացնել, ապա այս դեպքում համավարակի և երկրորդ դեպքում արդեն հոկտեմբերին ընդունված ռազմական գործողությունների հանգամանքներով պայմանավորված կառավարությանը վերապահվել է լիազորություն այդ
գործոններով պայմանավորված 3% գերազանցող չափով վերաբաշխում իրականացնել, բայց ոչ ամենևին բացառիկ։ Իսկ ազգային ժողովը որևէ բանով կաշկանդված չի նախաձեռնել բյուջետային քննարկում եւ բյուջեում իր պատկերացումները քննարկել եւ ըստ այդմ դրա նկատմամբ վերաբերմունք արտահայտել։ Ես կարծում եմ, որ պետքա այդ տեսակետից հարցին նայել։ Մենք չունենք ավելի շատ եւ այդպիսի տրամաբանություն էլ չկա, ճիշտն ասած, որևէ կարգավորման մեջ, որ այն 3%-ի վերաբաշխման դիազորության շրջանակում որևէ նախաձեռնությամբ կառավարությունը հանդես գա, որպեսզի ազգային ժողովը հավանություն տա իր կառավարության լիազորության շրջանակում վերաբաշխում կատարելու ծրագրին։ Իսկ դրանից ավելի համար, եթե մենք ունենայինք եւ անսահմանափակ լիներ, մենք օրենքում փոփոխության նախաձեռնություն չէինք անի, որակի Տիկին Սամսոնյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Պոմբա Գրացյան համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան։ Կապտալ ծախսերի հետ կապված բյուջեի փոխհարաբերության ոսկե կանոնը 21 թվականին պահելը կարծում եմ ճիշտ կլի, մասնավորապես ճանապարհների հետ կապված, ապացուցվեց, որ ճանապարհաշինության կարևորությունը այս ընթացքում էական էր եւ ինչ հնարավորություն ունենք կապտալ ծախսերի մեջ ճանապարհաշինության հատվածը մեծացնելու կամ ինչքան է նախատեսվում եւ արդյոք Երևան, Երաս, Գորիսի շարունակական ավտոճանապարհի վերանորոգում, որ շատ կարևոր էր եւ ստրատեգիկ նշանակություններ շարունակվելու է, որովհետեւ դրա մի մասն է դեռևս վերանորոգվել։ Եվ հնարավորություն տեսնում եք երկրորդ ճանապարհը Ջերմուկից Քյալբաջարի շրջան հատվածում, մոտ 40 կիլոմետր նախնական հաշվարկ կա, որը կարող է մեր համար երրորդ ճանապարհ լինել եւ խիստ դժվար խոցելի ճանապարհ, որովհետեւ գրեթե Հայաստանի կենտրոնի ամենաբարակ մասը լայնացնելու լուրջ հնարավորություններ ունենում եւ կարող է անխափան գործել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Կդժվարանամ ճիշտ ասած այդ ճանապարհների հետ կապված հարցերի մանրամասներին արձագանքել, կարծում եմ այդ հնարավորությունը կլինի երբ ոլորտի պատասխանատուն կներկայացնի նախանշված ծրագրերը այդ ուղղությամբ իրականացվելիք։ Միայն հարցի առաջին մասին հանրադառնամ, ամբողջությամբ կհամաձայնվենք, եթե դրա հնարավորությունը լիներ, այսինքն մենք դիտարկել ենք, որ հաջորդ տարին բացառիկ է այն տեսակետից, որ դեռևս պարզ չի, թե երբ է մեկնարկելու վերականգնումը եւ ինչքան է տևելու այդ գործընթացը։ Հետեւաբար մենք ստիպված ենք գնացել այն քայլին, որ ծախսերի որոշակի մակարդակ գնահատված շրջանակի համատեքստում պահելու համար պարտքի ներգրավմամբ իրականացվի։ Ստացվում է, որ պարտքը ավելի մեծ է, քան մեր հնարավորությունը կապիտալ ծախս իրականացնելու։ Իսկ կապիտալ ծախսերի մեջ կոնկրետ ճանապարհի հետ կապված շատ կամ քիչը կարծում եմ առիթ կունենան քննարկելու, բայց նորից ուզում եմ ասել, եթե հանկարծ մեր կարողությունը թույլ տա մեզ ավելի շատ կապիտալ ծախս իրականացնել, ապա մենք կքննարկենք եւ կգտնենք լուծումներ, կարծում ենք, որ ֆինանսավորենք այդ կապիտալ ծախսերը, որովհետև դրանք չափազանց կարևորում ենք եւ համարում ենք, որ բանալին տնտեսական աճի պոտենցիալի բարձրացման դրա մեջ է։ Այսինքն չենք հանում դա օրակարգից, ուղղակի փորձում ենք լինել այնքան իրատես, ինչքան հնարավոր է։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Վակասյան։ Պարոն Թունյան, համեցեք։ Պարոն Ջանջուղազյան, նախ շնորհակալություն ներկայացնելու համար մանրամասն։ Ես զուտ ուզում եմ ճշտող հարց տալ, հա, որ ամփոփենք։ Հիմա 2020 թվականի բյուջեն հոկտեմբերի փոփոխությամբ նախատեսում էր -6.8%, այսինքն 6.8% անոց անկում, 21 թվականի բյուջեի մեջ 20 թվականի կանխատեսումը դարձել է 6%, այսինքն 0.8%-ային կետով բարելավել է ցուցանիշը, ճիշտ եմ հասկանում։ Եվ նաև եկամուտների մասով հարկային այստեղ նույնպես բարելավումներ կան։ Ուզում եմ այս հարցին պատասխանել, եթե ճիշտ է այդպես, ինչու է պայմանավորված, որ այս մի ամսվա մեջ ցուցանիշները համ հարկային եկամուտների մասով, համ տնտեսական աճի մասով բարելավեց։ Շնորհակալ եմ։ Իրականում պատճառը ժամանակագրությունն է։ Հերթականությունը հակառակն է եղել, պարոն Թունյան, ոչ թե սկզբում փոփոխությունն է 20 թվականի նախաձեռնվել, այլ սկզբում նախագիծն է ներկայացվել, որի մեջ գնահատվել է ոչ թե բացակայել ռազմական գործողությունների հետևանքի գնահատականը, ու դրանով պայմանավորված կանխատեսվել է 20 թվականի համար 6% անոց անկում ռազմական գործողություններով, եթե հիշում եք, մենք 0.8% լրացուցիչ
բացական ազդեցություն գնահատեցինք, որը մոտավորապես գնահատեցինք 75 միլիարդ դրամ ազդեցություն, 35 միլիարդ եկամուտների մասով եւ 40 միլիարդ ծախսերի մասով։ Ընդամենը ժամանակագրությունն է հակառակը, այսինքն ոչ թե բարելավվել է կանխատեսումը 21 թվականի նախագծի համար, այլ հետ է ընկել, այսպես ասած, այն հոկտեմբերին փոփոխված տարբերակից։ Ազգական դերը համար հիմա ժամանակագրական առումով ոնց որ շփոթ է առաջանում, տեղերը խախտվել են, ստացվում է մենք ավելի ուշ ընդունված նախագծով ավելի հին կանխատեսում ենք դրել բյուջեի մեջ։ Հիմա վերջնական տարբերակով սրանք շտկվելու են այս ցուցանիշները, այսինքն վերջնական տարբերակով մենք ունենալու ենք այս հոկտեմբերին արված կանխատեսումներն ու ճշգրտված ցուցանիշները։ Ենթադրվում է, որ մենք մինչև վերջնական տարբերակը որոշակիություն պիտի ունենանք, ամենայն դեպս մեր սպասումն այդպիսին է։ Այդ որոշակիությունը մեզ կարող է բերել փոփոխության անհրաժեշտության, բայց ուզում ենք հավատալ, որ այդ փոփոխությունը երկու տարվա հաշվառմամբ շատ էական պիտի չլինի, այսինքն ճիշտ այնպես, ինչպես ես երբ որ ներկայացնում էի համաշխարհային տնտեսական կանխատեսումների վերանայումների փոփոխությունները, եթե նկատեցիք, հունիսին արված կանխատեսումները 20 թվականի համար ավելի վատատեսական էին, եւ հետ քանի որ բազան էլ նվազում է, ինքը ավելի լավատեսականներ 21 թվականի համար, բայց հոկտեմբերին արվածով ավելի շուտ տեղափոխություններ եղել, քան թե գումարային առումով երկուսի մեջ էական փոփոխություններ առաջացրել։ Մոտավորապես այդպիսի սպասում էլ մենք ունենք։ Ես ձեզ շատ կարճ մի պատկերում ներկայացրեցի այդ գնահատականի փոփոխությունը, ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ ասեցի, որ դա աշխատանքային կարգով է, այն որ եթե հիշում եք, դա 15-րդ սլայդներ, որտեղ ներկայացված էր պետական բյուջեն սկզբից, ապրիլի փոփոխություն, միջնաժամկետ, հոկտեմբերի եւ հետո վերջում պետական բյուջեն, այդտեղ այդ ժամանակագրական իմաստով չէր այդ վերջում պետական բյուջեն, ուղղակի այդտեղ հոկտեմբերի փոփոխությանը համարժեք 21 թվի կանխատեսումը մոտարապես 6 տրիլիոն 598 միլիարդ է, որը ստացվում է, որ մոտ 122 միլիարդ դրամով ավելի ցածր է, քան բյուջեի նախագծի հիմքում դրած անվանական հնայի մեծությունն է, եւ 4.8-ի փոխարեն էլ 4.6% կանխատեսում։ Հիշում եք, որ ասացի, որ այդ մինուս չի էլի, այդ ուղղակի դրական կանխատեսումը, այս պահին ունեցած գնահատականը այդպիսին է, իսկ այս ընթացքում եթե որոշակիություն առաջանա, մենք այդ չափով կարծում եմ կարողանանք ճշգրտել ցուցանիշները, եթե գնահատենք, որ դրա անհրաժեշտությունը կա, որովհետեւ հակառակ դեպքում անորոշության աստիճանի չփոխվելու պարագայում շատ էական փոփոխությունների գնալը չեմ կարծում, թե հիմնավորված կլինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, այսպեսի հարց, տեսեք, 2020 թվականը կատաստրոֆիկ վատ տարի էր ու դեռ հարցը, թե ինչով է ավարտվելու։ Ես ենթադրում եմ, որ մեր բյուջեն հաջորդ տարվա պետք է լինի ավելի ռացիոնալ տարբերվող, ավելի տարբերվող, քան թե 2020 կամ 2019 թվականների բյուջեներ։ Դա այդտեղից հարց է ցակում, ինչու օրինակ դեֆիցիտային մասի ավելացման հաշվին ավելի շատ ծրագրեր խթանող, օրինակ տնտեսության վերականգնման, ձեռներեցության խթանման կամ այլ ոլորտների խթանման ոլորտում չեն կատարվել։ Եվ մյուս հարցը, ձեր խոսքում նշեցիք, որ կա հարկային մուտքերի չապահովման որոշակի ռիսկեր, ես խնդրում եմ մի քիչ էլ դրան անդրադառնալ ու ասել, ինչպես եք դա փորձում այդ ռիսկերը չեզոքացնել ու ինչ միջոցառումներ եք իրականացնում, այսինքն ձեր խոսքից ես չհասկացա այդ։ Համեցեք, շնորհակալ եմ։ Ծախսերի հետ կապված կարծում եմ բավականին մանրամասն անդրադարձանք, բայց տրամաբանությունը հետևյալն է, որ մենք չենք գնացել այն ճանապարով, ինչը տրամաբանական կլիներ բացասական տնտեսական զարգացումների պայմաններում, այն է սահմանափակել որոշ ծրագրերի իրականացում։ Ճիշտ հակառակը, մենք պահպանել ենք այն մակարդակը ընթացիկ ծախսերի մասով, որը 2020 թվականի համար ստանձնել ենք, եւ կապիտալ ծախսերի հետ կապված էլ իրականացնում ենք կամ նախատեսում ենք իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք գնահատվում է, որ իրատեսական են։ Ձեր նշած ուղություններով ծրագրեր պետք է իրականացվեն, թե չէ, դա արդեն կախված է ոլորտային առաջնահերթություններից։ Եթե դուք նայել եք իրականացվող միջոցառումները եւ համարում եք, որ դրանք բավարար չեն,
Դրանք կարող են քննարկման առարկա դառնել արդեն տվյալ ոլորտի հարցերը քննարկելիս։ Եթե կհամարեք, որ այս կամ այն ոլորտում կարելի էր ավելի շատ միջոցառումներ իրականացնել, քան կան, ընդ որում պետք է դե խնդրեմ, որպեսզի հաշվի առնվի նաև այդ հանգամանքը դրանք ընթացիկ ծախսեր են, թե կապիտալ բնույթի, որտեղ եթե ընթացիկ ծախսերի ավելացման ուղղությամբ լինեն առաջարկները, մեծ հավանականությամբ դրանք շատ դժվար է լինելու տեղավորել բյուջեի մեջ, որտեվ ինքը այս շրջանակի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ինչ վերաբերում է հարկային եկամուտների ռիսկին, ապա հարկային եկամուտների ռիսկը միշտ է արկա, բայց ես ընդհակառակը ռիսկը այս դեպքում 20 թվականի համար դրական սպասումը նկատի ունեի, այսինքն ասում եի ճիշտը 1 տրիլիոն 320 միլիարդ դրամ է փոփոխված բյուջեով ենթադրվում, որ պետք է հարկային եկամուտներ հավաքվի, բայց մենք սպասում ենք, որ ավելին կլինի, քան 1 տրիլիոն 320-ը, որովհետև մեր հարկ վճարողների պատասխանատվությանը մենք հավատում եւ վստահում ենք եւ հետեւաբար կարծում ենք, որ դրական զարգացում կունենանք այդ վերանայված բյուջեի համաձայնությամբ։ Իսկ մյուս տարվա հետ կապված ռիսկը նույնքան է, որքան տնտեսական զարգացումների եւ մակրոշրջանակի ռիսկն է, ընդ որում դա նույնպես մանրամասնված է։ Այդ եմ նկատի ունեցել, եթե դուք ուրիշ բան տեսակ եթե իմ ասացի մեջ եւ լրացուցիչ մանրամասնելու կարիք կա, խնդրում եմ ասեք, շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Սիմոն։ Ոչ, պարոն Սողոմյան, համաձայն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղեզյան, 15 թվականին COVID-ով պայմանավորված կառավարությունը մի շարք տնտեսական եւ սոցիալական միջոցառումներ իրականացրեց, կուզեի իմանալ 21 թվականին նույնպես նախատեսում է միջոցառումներ տնտեսական, սոցիալական եւ որքան են կազմում այդ նախատեսող միջոցառումների գումարը, որ պետք է ծախսվի, եւ երկրորդը, եթե հարկային եկամուտների մասով ըստ էությամբ մինչեւ բյուջեի նախագծի կազմումը արդեն եղած 9 ամսվա արդյունքում տեսնում ենք եկամուտների հավաքագրման մակարդակը ավելի բարձր քան կանխատեսվող, հնարավոր համարում եք, որ 21 թվականին հարկային եկամուտների մասը վերանայվի բյուջեի նախագծում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հակաճգնաժամային միջոցառումներ մյուս տարի նախատեսված չի, որովհետև եթե նախատեսեինք, պետք է ասեինք, որ ճգնաժամը շարունակվում է եւ մենք այլ բյուջե պիտի ունենայինք։ Մենք ընդհակառակը հավատում ենք, որ վերականգնման տարի է լինելու, ուղղակի չգիտենք այդ վերականգնման պահը, մեկնարկը երբ է լինելու եւ ինչքան է տևելու վերականգնումը, հետեւաբար հակաճգնաժամային միջոցառումներ չենք կարող նախատեսել, մանավանդ որ այդ հակաճգնաժամային միջոցառումները նախատեսում են ճգնաժամի բնույթից կամ կարիքից ելնելով եւ ճիշտ հասցեականությունը որոշելով։ Հարկային եկամուտների կատարողականի համար ասացի, որ սպասումը մեր նույնպես այս տարվա համար դրական է, բայց արդյոք դա կարող է դառնալ առիթ, որպեսզի մենք հաջորդ տարվա հարկային եկամուտների վերանայում քննարկենք, թե ոչ, կարծում եմ, որ ոչ, որովհետև հաջորդ տարվա հարկային եկամուտները կախված են հաջորդ տարվա տնտեսական հնարավորություններից եւ միայն այն հանգամանքը, որ այս տարի մենք ավելի շատ հարկային եկամուտներ ունենանք, քան փոփոխված բյուջեով նախատեսված է, դեռևս բավարար չի, որպեսզի մենք գնահատենք, որ առաջացել է անհրաժեշտություն վերանայելու, օրինակ, մյուս տարվա մեր տնտեսական աճի ցուցանիշը եւ հետեւաբար համախառն ներքին արդյունքի անվանական մեծությունը եւ հետեւաբար դրանից կախված նաեւ հարկային եկամուտների մակարդակը։ Ավելին ասեմ, ռիսկ ես ներկայացրեցի, որ գնահատվում է, որ մի փոքր էլ գերագնահատված է թե տնտեսական աճը, թե հարկային եկամուտները հաջորդ տարվա համար, կա այլ ընտրանքային տեսակետ 3.5% եւ հարկային եկամուտներն էլ ավելի պակաս, քան թե կանխատեսված է համապատասխանաբար, որովհետեւ նույն 1 տրիլիոն 500.9 միլիարդ դրամ մակարդակի վրա պահելը կնշանակի այս տարվա սպասվող ցուցանիշի հետ համատած հարկեր հնարաբերակցության 1%-ային գետի աճ, 3.5% տնտեսական աճի պայմաններում, որը գնահատվում է բավականին ռիսկային։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Սողոմյան։ Պարոն Մանուկյան, համաձայն։ Շնորհակալություն, նախ ցանկալի կլներ, որ ըստ հարկատեսակների հարկային եկամուտները մենք ստանանք, որտեղ օրինակ մենք միասին օրենսդրության փոփոխություն են կարել, որով որ հաջորդ տարվանից այլ ավելի անվազելու եկամտային հարկի եւ շահույթ հարկի ստեյության տոկոսադրույքը, եւ դրանից բխող կուզենայինք գնահատենք, թե ինչ ա լինելու այդ եկամուտների տեսքով մուտքերը, հարկային մուտքերը, որպեսզի նաեւ հնարավորությունները կամ գնահատականները հասկանանք։ Այս առումով կա որոշակի գնահատական այս 1%-ային կետով նվազեցման ինչ այսպես հետևանքներ են ունենալու հարկային եկամուտների մասով, հարց 1, եւ հարց 2, հնարավորություն կա, որ ըստ հարկատեսակների մենք ստանանք նաեւ հարկային մուտքերի, այսպես ասած, կառուցվածքը։ Շնորհակալություն։ Համաձայն եք, պարոն Նախ։ Շնորհակալ եմ։ Մենք
ունեցել ենք ժամանակահատված, երբ հարկային եկամուտները ծրագրավորվել են ըստ եկամտատեսակների, ավելին, եթե մի քիչ էլ հետ գնանք, ունեցել ենք ժամանակահատված, երբ որ դրանք ուղղակի պլանավորվել են, որովհետև ունեցել ենք պլանային տնտեսություն, բայց կանխատեսումների փուլում, երբ որ արդեն այլևս պլանային տնտեսություն չունեինք եւ չէինք պլանավորում, թե որ ձեռնարկությունը ինչքան տնտեսավարումը իրականացնելու եւ ինչքան հարկը առաջացնելու, իներցիայով ինչ որ ժամանակ շարունակվել է պլանավորումը ըստ կանխատեսումների, որը գնահատվել է որպես ոչ արդյունավետ երկու պատճառով. Նախ, որովհետև գործնականում մեթոդաբանությունը ըստ եկամտատեսակների էապես ավելի թույլ է զարգացած, քան ոչ ըստ եկամտատեսակների կանխատեսման մեթոդաբանությունը, եւ երկրորդ, որովհետեւ բյուջեի մասին օրենքով ըստ տեսակի հաստատումը եկամուտների կամ նույնիսկ դրա գնահատումը խոշոր հաշվով շրջանակի տեսակետից ազդեցություն չի ունենում. Ձերարցի այն մասը, որը կապված էր կատարված փոփոխությունների հետ, իհարկե չափազանց կարևոր է, բայց երբ որ մենք այդ փոփոխությունները կատարում էինք, մենք օգտագործել ենք մեր ձեռքի տակ եղած տեղեկատվությունը, վիճակագրությունը, եւ գնահատել ենք, թե ինչ ազդեցություն ունի, կարող է ունենալ այդ փոփոխությունը, դրվիկաչափերի նվազման մասին է խոսքը, բայց մենք ձեր հետ միասին նաեւ այդ փոփոխությունը ուղեկցել ենք ակցիզային հարկի, պետական տուրքի առանձին դեպքերում եւ այլ պարտադիր վճարների այնպիսի վերանայմամբ, որպեսզի դրանց հաշվարկային ազդեցությունը լինի չեզոք։ Եվ այդպիսի մեթոդաբանություն, որ հնարավորություն տա գնահատել այդ փոփոխությունների ազդեցության փաստացի ցուցանիշները կամ փաստացի ազդեցությունները, ուղղակի գործնականում բացակայում է։ Եվ հետևաբար չունենք այդպիսի վերլուծություն, որը կբացահայտեր, թե փաստացի ինչա տեղի ունեցել։ Մենք որոշումը ընդունելուց ձեր հետ միասին գնահատել ենք դրա հնարավոր ազդեցությունը մինչ այդ ունեցած տեղեկատվությունը օգտագործելով։ Հետո ազդող գործոնները այնքան շատ են եւ այդ ազդող գործոնների կառուցվածքը այն արագությամբ է փոխվում, որ հնարավոր չի պրոյեկտել նախորդ ժամանակահատվածի վրա եւ այդ նույն տրամաբանությամբ բացահայտել նրա արդեն փաստացի ազդեցությունները։ Դրա համար ներկայացված է մի քիչ այլ տրամաբանությամբ կանխատեսումը։ Եթե ձեր հետ միասին մենք գնահատենք, որ եթե օրինակ ըստ եկամտատեսակների լիներ ներկայացված այդ կանխատեսումները, դա կբարձրացներ որակը ընդհանուր կանխատեսումների, ապա կարող ենք քննարկել, բայց այդպիսի տրամաբանությամբ չի այստեղ ներկայացված, մանավանդ որ այն տրամաբանությունը, ինչը որ ներկայացված է, իր համարժեք լինելը ըստ էության կարողացել է ապացուցել անցած ժամանակահատվածի վիճակագրության ուսումնասիրությամբ։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոնք։ Ուղղակի արձագանք ենք, որ կարծում եմ այո, որակապես կբարելավի, որովհետև ինքը հետևանք է, դուք տնտեսության կառուցվածքը ըստ էության գնահատում եք, դրա հիմա վրա հնայի եւ ըստ էության գնահատական է հնչում, եւ դրանի արդյունքում էլ կարող ենք մենք քննարկել, օրինակ դենք գյուղատնտեսությունը այսքան տոկոս է գյուղատնտեսության, այսքան մասնավոր ստերության ավելացված արժեքի արջի վճարում, հետևաբար այս հարկատեսակները այս ինչ ազդեցություն են, կամ արդյունաբերությունն է աճելու այս մասով շահութարկի և եկամտային հարկի մոտեցումներ կա, դա նաև կհեշտացնի մեր կողմից հետագայում բյուջետային հսկողության իրականացման գործընթացները, որովհետև երբ որ շատ ընդհարական է, դա ավելի նվազեցնում է քո վերահսկողական գործիքակազմը, քան երբ որ ավելի կոնկրետացված է և նաև թիրախային ըստ եկամտատեսակների։ Արձագանքում եք։ Ուրտակ վստահ չեմ, որ այդ ինչ որ դուք ասում եք, այդ աղյուսակները ես տեսել եմ ժամանակին, վստահ չեմ, բայց որ դրանք ունեցել են բովանդակություն, որովհետև այդ ինչը որ ասում եք, այո, իհարկե ճյուղային կառուցվածքի տնտեսության շատ էական է, հարկման համակարգը նույնպես շատ էական է, եւ այդ ճյուղային կառուցվածքի ու հարկման համակարգի համադրմամբ ենք դուրս գալիս որոշակի որոշումների, թե ինչպես իրականացնել, որպեսզի մեր
պատկերացրած ուղղությամբ փոխվի տնտեսության կառուցվածքը, որպեսզի մենք այն ինչ որ հայտարարել ենք, որ ասում ենք ուզում ենք ունենալ բարձր արտադրողական եւ տեխնոլոգիատար ու ներառական տնտեսական աճ, ընդ որում այդ նույն ժամանակ չվնասելով շրջակա միջավայրը, ինչպես պետք է իր արտացոլումը գտնի, բայց դա միայն հարկերին չի վերաբերում ամենևին, դա ասենք վերաբերում է բոլոր կարգավորումներին, հետեւաբար առանձնացնել միայն այդ եկամտատեսակի, կոնկրետ որևէ եկամտատեսակի, ընդ որում դուք ինքներդ մասնակցել եք այդ աշխատանքներին եւ հրաշալի պատկերացնում եք, թե ինչ խնդիր է Իրանից ներկայացնում դասակարգումը նույնիսկ, երբ որ մենք ուզում ենք հասկանալ, թե այդ սուբյեկտը ինքը որտեղ է գտնվում տնտեսության ճյուղի տեսակետից, եւ համադրենք իր կողմից կատարված հարկային վճարումների հետ ու փորձենք դրա հետ կապված վերլուծություն իրականացնել ու հասկանալ վերջին հաշվով, թե այդ բոլորը իրար հետ ինչ արդյունք են գեներացնում եւ ինչպես կարող ենք դա օգտագործել, որպեսզի որոշումներ կայացնենք, թե որ ուղղությամբ որ կարգավորումը փոխվի, ընդ որում էլի միայն հարկային եկամուտներին ներողություն, հարկային կարգավորումներին չի վերաբերում հարցը, այլ առհասարակ այդ միջավայրը կարգավորող բոլոր դրույթներին է վերաբերում հարցը։ Այդ նույնիսկ այդ դասակարգումը ինքն իրենից արդեն ներկայացնում է խոշոր խնդիր, եւ հետեւաբար այդտեղ պետք է գնահատենք, եթե կարծում ենք, որ այդ ռեսուրսը իմաստ ունի այդտեղ ներդնել, ներդնենք, դրանից ստացվող արդյունքի տեսակետից, նույն ծրագրային բյուջետավորման տրամաբանությամբ պետք է գնահատենք, եթե այդ ռեսուրսի տեղ ներդրումը արդյունքի տեսակետից արդարացված է, փորձենք իրար հետ ներդնել դա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, հարգելի գործընկերներ, չկան, պարոն նախարար, այս հարցի քննարկում ավարտված է, եւ 2021 թվականի պետական բյուջեի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացություն ներկայացնելու համար հրավիրում եմ կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանին։ Համեցեք, պարոն Գալստյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ձեզ եմ ներկայացնում կենտրոնական բանկի եզրակացությունը Հայաստանի Հանրապետության 21 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Նախ եւ առաջ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ եզրակացության կազման շրջանակներում կենտրոնական բանկն առաջնորդվում է բյուջե ծրագրի միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղվածության և դիրքի, ինչպես նաև երկարաժամկետ արդյունքին նպաստելու վերաբերյալ գնահատականների ներկայացմամբ։ Պարլամենտում գործընկերների հետ հանդիպումների ընթացքում այս հարցադրումները եղել են, թե ինչ հարցերի պետք է պատասխանի կենտրոնական բանկի եզրակացությունը բյուջեի վերաբերյալ։ Մեր նախնական դիտարկումների համաձայն առանձնացվել են հենց այդ երեք հիմնական շեշտադրումը պահանջող կտորները։ Ուստի այս սկզբունքների ներքո նախ կանրադառնամ 20 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կատարման գործընթացին։ 20 թվականին ՀՀ տնտեսական զարգացումներին կանրադառնամ հնարավորինս համառոտ, քանի որ նախ բյուջեի նախագծում այն ամենայն մանրամասնությամբ վերլուծվել եւ ներկայացվել է, բայց դա ներկա իրողությունների պարագայում, բացի այդ, այս քննարկումը ինչ որ իմաստով ժամանակավրեպ է։ Ինչպես գիտեք, 20 թվականի առաջին 3 եռամսյակների ընթացքում տնտեսական զարգացումները, ինչպես ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, պայմանավորված էին կորոնավիրուսի արագ տարածման հետևանքով արտակարգ դրության պահպանմամբ և դրա ներքո ընդունված տնտեսական սահմանափակումներով։ Այս պայմաններում ձևավորված տնտեսական խորը անկումը, անկմանը նպաստել են և առաջարկի, և պահանջարկի գործոնները։ Ընդ որում պահանջարկի նվազումն արտահայտվել է ընդհանուր մասնավոր ծախսումների զգալի կրճատմամբ, որը որոշակի մեղմվել է 20 թվականի մարտից կառավարության կողմից պետական աջակցության ծրագրերի իրականացման շնորհիվ։ Նման պայմաններում տարվա ընթացքում վարվող հարկաբյուջետային քաղաքականության ընդլայնող ազդեցությունը դրսևորվել է ինչպես հարկերի, այնպես էլ պետական ծախսերի մասով,
ինչն արտահայտվել է պետական բյուջեի պակասուրթի եւ պետական պարտքի զգալի ավելացմամբ։ Այսպես տարվա սկզբին սպասվում էր 2.3% բյուջեի պակասուրթ, իսկ արդեն համավարակով պայմանավորված սեպտեմբերին սպասվում է 6.1% պակասուրթ։ Սա նշեմ, որ չի ներառում ռազմական դրությամբ պայմանավորված փոփոխությունները։ Հարկեմ համարում հավելել, որ մասնավոր ծախսումների վրա դրական ազդեցություն է ունեցել նաև դրամավարկային ընդլայնող քաղաքականության իրականացումը, ուղղված պահանջարկի դանդաղման չեզոքացմանը միջնաժամկետ հատվածում գների կայունության ապահովման նպատակով։ Այսպես կենտրոնական բանկը հետևողական խթանողական քաղաքականության իրականացման ներքո տարվա ընթացքում 125 բազիսային կետով կամ 1.25%-ային կետով նվազեցրել է տոկոսադրույքը։ Այժմ առադառնամ 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ բուն եզրակացությանը։ Նախ նշեմ, որ կառավարության 21 թվականի մակրոտնտեսական կանխատեսումները բավականին մոտ են կենտրոնական բանկի կանխատեսումներին, ըստ որոնց շարունակվելու է համավարակի բացասական ազդեցությունների չեզոքացումը, արտաքին և ներքին պահանջարկի աստիճանական վերականգնումը, ինչպես նաև հարկաբյուջետային քաղաքականության սահուն կոնսոլիդացիայի և համարժեք դրամավարկային քաղաքականության իրականացումը։ Համաձայն պետական բյուջեի հիմքում դրված սցենարի 21 թվականի համար նախանշվել է ՀՆԱ-ի իրականաճի 4.8% մակարդակ, որը առաջարկի տեսանկյունից կարտացոլվի տնտեսության բոլոր ճյուղերի աճում։ Համախառն պահանջարկը ևս կվերականգնվի պայմանավորված թե ներքին սպառողական և թե ներդրումային ծախսերով, ինչպես նաև արտաքին պահանջարկի որոշակի վերականգնումը։ Ընդ որում գնահատականների համաձայն ներդրումների աճը պայմանավորված կլինի հիմնականում մասնավոր ներդրումների աճով։ Արտաքին պահանջարկի վերականգնումը և տնտեսության արտահանելի ճյուղերի աճի պայմաններում արտաքին հատվածում կդիտվեն ներմուծման նկատմամբ արտահանման իրական աճի առաջամցիկ միտումներ, որի պարագայում ընթացիկ հաշվի բարելավումը կշարունակվի նաև 21 թվականին։ 20 թվականի ընդլայնող հարկաբյուջետային քաղաքականությունը կհաջորդի 21 թվականի որոշակի զսպող քաղաքականության իրականացումը, առաջնորդվելով միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման սկզբունքով։ Հարկ է սակայն նշել, որ ինչպես համավարակի և ռազմական դրության հետևանքների, այնպես էլ 20 թվականի պետական կապիտալ ներդրումների թերակատարումների ազդեցությամբ կդիտվի ներուժային համախառն ներքին արդյունքի որոշակի կորուստ։ Ուստեղ մի քանի շեշտադրում եմ ուզում անել իմ ելույթի ընթացքում, շեշտադրումներից առաջինը հետևյալն է։ Հետևաբար 21 թվականի համար կարևորում ենք ներուժային տնտեսական աճի արագացման ուղղված հարկաբյուջետային քաղաքականության իրականացման ապահովումը։ ՀՀ տնտեսության վերականգնման պայմաններում 21 թվականի հարկաբյուջետային քաղաքականության առանցքային ուղենիշը պետական բյուջեի պակասուրթի նվազեցման և միջնաժամկետում ՀՀ կառավարության պարտքի կրճատման համար պայմանների ապահովումն է։ Այնուամենայնիվ, տնտեսության վերականգնումը չխաթարելու և մակրոտնտեսական կայունությանը նպաստելու նպատակով 21 թվականին նախատեսվում է իրականացնել հարկաբյուջետային սահուն կոնսոլիդացիա, այդ թվում ևս 1 տարի օգտագործելով հարկաբյուջետային կանոնների համակարգով նախատեսված բացառիկ դեպքի կարգավորումը։ Նշված քաղաքականության ներքո գնահատվում է, որ 21 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի պակասուրթը ՀՆԱ-ի նկատմամբ կկրճատվի շուրջ 2%-ային կետով, փոքր զսպող ազդեցություն ունենալով համախառն պահանջարկի վրա։ Ուզում եմ շեշտադրել, որ սահուն կոնսոլիդացիան, չնայած պարտքի 60% սահմանային մակարդակը գերազանցելուն, բյուջետային համակարգի կանոնից շեղում չէ։ Սա հենց բացառիկ դեպքերի կարգավորման իմաստն է, և թե կորոնավիրուսային համավարակը, թե ռազմական դրությունը լիովին տեղավորվում են այս տրամաբանության մեջ։ Շեշտադրում համար 2. Հետևաբար բյուջեի սահուն, ոչ թե կտրուկ կոնսոլիդացիան համարում ենք մակրոտնտեսական առումով խելամիտ։ 21 թվականին տնտեսության վերականգնման և ստվերի կրճատման ուղղված վարչարարության շարունակական իրականացման արդյունքում գնահատվում է, որ 21 թվականին հարկերը ՀՆԱ-ում կաճեն 0.6%-ային կետով, արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան զսպող ազդեցություն։ 21 թվականի զսպող հարկաբյուջետային քաղաքականությունն արտահայտվելու է նաև պետական ծախսերի ոլորտում,
Ընդ որում ՀՆԱ-ում ծախսերի նվազումը պայմանավորված է եւ ընթացիկ եւ կապիտալ ծախսերի ՀՆԱ-ում տեսակարար կշիռների նվազմամբ։ Շեշտադրում համար 3 Կապիտալ ծախսերի ուղղությամբ կարևոր ենք համարում միջնաժամկետ հատվածում հարկաբյուջետային կանոնի շրջանակներում դրանց ծավալների ավելացումը, ինչպես նաև կապիտալ ներդրումների արդյունավետության և կատարողականի աճը, որպես երկարաժամկետ ու առողջ տնտեսական աճի ապահովման գրավական։ Այսպիսով 21 թվականին թույլ զսպող հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում նախատեսվում է ՀՆԱ-ում ՀՀ կառավարության պարտքի ընդամենը 1.7%-ային կետով կրճատում։ Պարտքի բեռի նման աստիճանական կրճատումը համահունչ է միջնաժամկետ հատվածում պարտքի կայունության ապահովման, Հայաստանի Հանրապետության կառավարության որդեգրած սկզբունքներին և համաձայն գնահատականների միջև միջնաժամկետ հատվածում է նախանշվում պարտքի ՀՆԱ հարաբերակցության նվազումը 60% շեմային ցուցանիշից։ Դիտարկում համար 4. Նման պարագայում եւ առավել եւս ներկա մարտահրավերների պայմաններում կարևորում ենք ծախսերի կառուցվածքի բարելավման եւ եկամուտների ավելացման ուղղված հետեւողական քայլերի իրականացումը։ Միաժամանակ շեշտադրելով երկարաժամկետ տնտեսական աճի համար անհրաժեշտ խթանների ապահովման անհրաժեշտությունը։ Ամփոփելով կարող ենք արձանագրել, որ 21 թվականի համար նախանշվող հարկաբյուջետային քաղաքականության արդյունավետ իրականացումը զուգակցվելով կենտրոնական բանկի կողմից համարժեք գործողություններով գներ և ֆինանսական կայունության ապահովման հետ կնպաստի երկարաժամկետ տնտեսական աճի համար ամուր հիմքերի ստեղծմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, անցնենք հարց-պատասխանի փուլ։ Ես երկու հարց ունեմ։ Առաջինը, այդուհանդերձ բոլոր զեկուցողները բնական է անդրադառնում են իր խոսքում այն հարցին, որ ռազմական դրության պայմանավորված ռիսկեր արտացոլված չեն բյուջեում, և պարոն Ջանջուղազյանը իր խոսքում նաև ներկայացրեց հոկտեմբերի սկզբին բյուջեի փոփոխություններով պայմանավորված ցուցանիշները նաև։ Ինձ հետաքրքրում է կենտրոնական բանկի դիրքորոշումը, արդյոք միայն այդքան փոփոխություններ անելով հոկտեմբերի սկզբի դրությամբ առկա, որից հետո բնականաբար նոր ռիսկերը ի հայտ են եկել և դրանք խորացել են, արդյոք անհրաժեշտ չեք համարում դրանց վերանայումը ավելի իրատեսական բյուջե ունենալու համար նաև այսօրվա և կարծում եմ նաև մինչև բյուջեի վերջնական հաստատումը տեղի ունեցող իրողությունները և բոլոր հանգամանքները հաշվի առնելով այդ մասով, այսինքն ձեր գնահատականը։ Եվ երկրորդը, եթե ձեռքի տակ ունեք գնահատական, որքան է գնահատվել կենտրոնական բանկի կողմից գոնե այս պահին ՀՆԱ-ի ներուժը մյուս տարվա համար և ՀՆԱ-ի ճեղքի գնահատական ունեք, թե չէ այս պահին։ Ճիշտն ասած, մեր վերջին հանդիպման ընթացքում մենք կենտրոնական բանկում հանգամանալից քննարկում ենք իրականացրել, իհարկե հաշվի առնելով են բոլոր անորոշությունները, որոնք առկա են կապված պատերազմական կամ սահմանում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Վերանայվել է կենտրոնական բանկի կողմից պոտենցիալ ՀՆԱ-ն նվազման ուղղությամբ, որի արդյունքում կենտրոնական բանկը որդեգրել է որոշակի քաղաքականություն, բայց պետք է հաշվի առնենք, որ կան նաև այլ նպաստող կամ խանգարող գործոններ, որոնք կենտրոնական բանկին թույլ չեն տալիս լինել ավելի ագրեսիվ, քան կենտրոնական բանկը երևի թե կցանկանար ստեղծված իրավիճակում։ Ինչ վերաբերում է տնտեսական աճի կանխատեսումներին ռազմական դրության հետ, ես արդեն 3-7 օրը հայտարարել եմ, որ մեր գնահատականների համաձայն ռազմական գործողությունների արդյունքում մենք կարող ենք ևս 1% ՀՆԱ կորցնել տարվա կտրվածքով։ Ինչ վերաբերում է կառավարության ծախսերի եկամուտների և բյուջետավորման գործընթացի վերանայումներին, կարծում եմ դա կառավարության գործիքակազմի ներքո է, և եթե կենտրոնական բանկին ներկայացվի իրենց կողմից որոշակի առաջարկություններ, որոնք հաշվի կառնեն ստեղծված իրավիճակը և ապագա զարգացումները, մենք անպայմանորեն դրան հաշվի կառնենք մեր հետագա գնահատականների և գործողությունների մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Ես հիշում եմ իհարկե կենտրոնական բանկի հնչեցրած գնահատականը 7% է, և կառավարության վերջին գնահատականը հոկտեմբերի սկզբի դրության 6-8% է։ Այդուհանդերձ նույնիսկ այդ հանգամանքները հաշվի առնելով կարծում եմ վերանայման անհրաժեշտություն լինելու է։ Եթե ձեռքի տակ ունեք, խնդրում եմ հնչեցնել ՀՆԱ ներուժը և ՀՆԱ ճեղքը այս պահին։ Իրանք
ճիշտն ասած այս բայդրությամբ ձերքիս տակ այդ թվերը չունեմ, պարոն Խաչատրյան, որովհետև իրանք չդիտարկվող ցուցանիշներ են, որոնք մեր գնահատականներն են ըստեյության, այլ ոչ թե իրական ցուցանիշներ, բայց ամեն դեպքում ես ձեզ այդ ցուցանիշները կուղարկեմ, ոչ միայն այդ ցուցանիշները, այլ նաև այն գործիքակազմը, որի ներքում են գործում։ Շնորհակալություն։ Հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Պարոն Գալստյան, այս հարցի քննարկումը ևս ավարտվեց, խնդրում եմ անցնել Կենտրոնական Բանկի 21 թվականի վարչական ծախսերի և կապիտալ ներդրումների նախագծին։ Շնորհակալություն, այժմ անդրադառնամ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի 21 թվականի կապիտալ ներդրումների ծրագրին և վարչական ծախսերին։ Նախ ուզում եմ նշել, որ ինչպես պայմանավորվել էին գործընկերների հետ, նախկինում ձեզ տրամադրվող այս աղյուսակի փոխարեն մենք ձեզ ենք տրամադրել մոտարապես 15 էջանոց ամփոփ տեղեկագիր, որը հուսամ ձեր համար շատ ավելի օգտակար կլինի ձեր կողմից իրականացվող աշխատանքների արդյունավետության տեսանկյունից։ Հիմա ինչ վերաբերում է կապիտալ ներդրումների ծրագրին, ապա 2021 թվականի կապիտալ ներդրումների ծրագիրը նախորդ տարվա նկատմամբ նվազելու է շուրջ 90%-ով ու կազմելու է 1.17 միլիարդ դրամ։ Նվազումը պայմանավորված է այն հանգամանքով, որ 21 թվականին դուստր ընկերությունների կապիտալում ներդրումներ չեն պլանավորվել, ինչպես ես արդեն իսկ հայտնել էի իմ ելույթների ընթացքում ազգային ժողովում, Կենտրոնական բանկի որդեգրած քաղաքականությունը, որը համաձայնեցված է նաև միջազգային կազմակերպությունների հետ, դուստր ընկերություններից աստիճանական ելքի որդեգրումն է։ Լրացուցիչ կապիտալ ներդրումներ չպլանավորելը հանդիսանում է այդ ռազմավարության առաջին քայլը։ Հետագայում նաև առանձին ընկերությունների գծով կմշակվեն ելքի անհատական ռազմավարություններ, հաշվի առնելով ընկերությունների հանրային կարևորությունը, ապագա կայունությունը և ինստիտուցիոնալ շրջանակը։ Միևնույն ժամանակ գնահատվել է, որ 21 թվականին ընկերություններն ունեն բավական կապիտալ և շրջանառու ֆինանսական միջոցներ իրենց առջև դրված խնդիրների իրականացման համար։ Գնահատման ժամանակ հաշվի են առնվել ինչպես նոր, այնպես էլ գործող պետական սոցիալական ծրագրերը։ Այսպիսով կապիտալ ներդրումներն իրենցից ներկայացնում են ներդրումներ հիմնական միջոցներում և ոչ նյութական ակտիվներում մասնավորապես։ Ներդրումների 80%-ը կազմում են համակարգչային տեխնիկայի ծրագրերի և բանկի հիմնական գործունեության նառնչվող այլ հիմնական միջոցների ձեռքբերման ուղղված ներդրումները, որոնք նախորդ տարվա նկատմամբ նվազել են շուրջ 1%-ով, կազմելով 937 միլիոն դրամ։ 21 թվականին Կենտրոնական բանկը նախատեսում է իրականացնել վարչական շենքի վերակառուցման որոշակի աշխատանքներ, որոնց արժեքը գնահատվել է շուրջ 220 միլիոն դրամ, կազմելով կապիտալ ներդրումների ծրագրի 19%-ը, ինչպես նաև նախատեսվում է 1 ծառայողական ավտոմեքենայի փոխարինում, որի գծով պլանավորվել է շուրջ 13 միլիոն դրամ։ Անդրադառնալով վարչական ծախսերին, համաձայն Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի մասին օրենքի, վարչական ծախսերը ընդգրկում են ապարատի պահպանման, լրատվական տեղեկատվության և մասնագիտական գրականության ձեռքբերման, տնտեսական նյութերի և արագամաշ առարկաների դուրս գրման և ծառայողական նպատակով օգտագործվող կապի միջոցների հետ կապված ծախսերը, ինչպես նաև չնախատեսված ծախսեր։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի 21 թվականի վարչական ծախսերի նախահաշիվը պլանավորվել է 7.5 միլիարդ դրամ, 20 թվականի նախահաշվի համեմատ հանգեցնելով 3.2% աճի կամ շուրջ 235 միլիոն դրամի։ Աճի հիմնականում պայմանավորված է ապարատի պահպանման ծախսերի շուրջ 3% աճով, որոնք կազմում են վարչական ծախսերի 97%-ը և 21 թվականի համար պլանավորվել են 7.3 միլիարդ դրամ մակարդակի վրա։ Հարկ է նշել, որ Կենտրոնական բանկի մասին օրենքի 14-րդ հոդվածի համաձայն, Կենտրոնական բանկի աշխատակիցների միջին աշխատավարձը պետք է համապատասխանի Հայաստանի Հանրապետության բանկային համակարգի միջին աշխատավարձին։ Այդ երկու մեծությունների ճեղքը վերջին տարիներին կազմել է շուրջ 25%, այսինքն առևտրային հատվածը 25%-ով ավել գումար է ստանում, քան Կենտրոնական բանկի միջին աշխատողը, որն ըստ էության օրենքի խախտում է։ Հանգեցնելով նաև առավելապես փորձառու աշխատակիցների բարձր հոսունությանը։ Ուրեմն ուղղակի նշեմ, որ նախորդ երկու տարիների ընթացքում, այս տարի ևս, Կենտրոնական բանկը մոտ 165 հմուտ աշխատակից է կորցրել, պայմանավորված մեծապես նաև աշխատակիցների թեր վճարմամբ։
Ուստի միջնաժամկետ հատվածում կենտրոնական բանկը հետամուտ է լինելու, չեզոքացնելու այդ ճեղքը։ Մասնավորապես 21 թվականին կանխատեսվել է նվազեցնել աշխատակիցների քանակը 4% և ավելացնել աշխատավարձի ընդհանուր ֆոնդը 4%, առավելապես պայմանավորված կենտրոնական բանկի վարձատրության քաղաքականությամբ նախատեսված աշխատավարձի բնականոն կամ արագացված աճով, որը գնահատվում է, որ կնվազեցնի կենտրոնական բանկի և բանկային համակարգի միջին աշխատավարձերի միջին ճեղքը մինչև 20%։ Մյուս հոդվածների գծով ունենք հետևյալ միտումները. Ծառայողական փոխադրամիջոցների շահագործման գծով 20 թվականի նկատմամբ ունենք մոտարապես 12% նվազում, լրատվական տեղեկատվական մասնագիտական գրականության ձեռքբերման մասով 4% աճ, տնտեսական նյութերի ու արագամաշ առարկաների դուրսգրման հետ կապված ծախսերը ևս աճել են 6.8%, բացառապես պայմանավորված COVID-ի համավարակի պարագայում պաշտպանիչ միջոցառումների ձեռքբերման անհրաժեշտությամբ մոտ 7 միլիոն դրամի չափով։ Ծառայողական նպատակներով օգտագործվող կապի միջոցները ևս կնվազեն 1% ու չնախատեսված ծախսեր սահմանել են 20 միլիոն դրամի շեմի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Պարոն Գալստյան, ես բուն նախաշվի հետ կապված հարց չունեմ, բայց կխնդրեմ, որպեսզի առիթ օգտագործելով անդրադառնաք հետևյալ հարցին, որը հանրությանը շատ է հետաքրքրում։ Նկատի ունենալով, որ մասնավոր պարտքի բեռը բավականին զգալի մակարդակի վրա է Հայաստանում, և ներկայիս իրողությունների պայմաններում մարդիկ իրապես ունեն խնդիրներ վարկերի սպասարկման առումով, ռազմական դրության հայտարարման սկզբում բանկերը շատ ողջունելի է, որ հանդես եկան հայտարարությամբ, տեղեկացնելով հանրությանը, որ այն ֆիզիկական անձինք, մարդիկ, որոնք մասնակցում են երկրի պաշտպանությանը, համապատասխան տեղեկանքի հիման վրա կստանան վարկային արձակուրդ, այդուհանդերձ բազմաթիվ են դիմումները այդ առումով, որ մարդիկ տեղեկացված չեն, ով որտեղից, ինչպիսի տեղեկանք պիտի ներկայացնի։ Գիտեք, որ շատերը այդ գործողություններին մասնակցում են առանց պետական խողովակներով անցնելու, հետևաբար դրանք փաստաթղթեր ձևակերպելու խնդիր կա։ Ես կխնդրեմ, որպեսզի առիթը օգտագործելով դուք հայտարարեք կամ տեղեկացնեք մարդկանց, թե այդուհանդերձ ինչպիսի փաստաթղթեր, ինչպիսի ընթացակարգերով, ով պիտի վերցնի, ինչպես ներկայացի, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել այդ վարկային արձակուրդներից, որովհետև շատերը պարզապես բանկերը հակ չլինելով դրա մասին, նաև գործողություններ են իրականացնում, որոնք անհարկի խնդիրներ են առաջացնում, առանց այն էլ բարոյ հոգեբանական է իրավիճակում։ Ուղղակի առիթը օգտագործելով կխնդրեմ, որպեսզի ավելի լրացուցիչ տեղեկատվություն տրվի հանրությանը։ Լրացուցիչ տեղեկատվության մասով ուղղակի կուզեի նշել, որ երկու խումբ միջոցառում աստեղության բանկերի կողմից նախաձեռվել իրենց սոցիալական պատասխանատվության շրջանակի ներքո, ու դրանցից առաջինը վերաբերվում են անձանց, ովքեր որ զինվորակոչվել են կամ կամավոր որպես գնացել են ռազմաճակատ, բայց նաև համաձայնություն ունեն պաշտպանության նախարարության կողմից և ընդգրկված են ռազմական գործողություններում։ Երկրորդ խումբը վերաբերվում է Արցախի մեր հայրենակիցների կամ Արցախի տարածքից ստացված վարկային պարտավորություններին։ Այս պայդրությամբ ևս ուզում եմ նշել, որ Արցախում գրանցված կամ Արցախից որևէ վարկային պարտավորություն ունեցող անձանց նկատմամբ ևս գործում է ժամանակավոր թուլացման մեխանիզմ, այսինքն այդ մարդկանց վարկային պարտավորությունները չմարելու դեպքում ոչ մի հետևանք այս պայդրությամբ դա չի ունենալու։ Ինչ վերաբերվում է կոնկրետ փաստաթղթերին և ինչ պետք է ուր ներկայացնել, ես խուսափեի որևէ բան դրա մասով ասել ու կարծում եմ, որ երևի թե ճիշտ կլինի, որ կառավարության մեր գործընկերները այդ հարցին պատասխանեն, որովհետև բանկերը բացառապես առաջնորդվում են այն փաստաթղթերով և այն գործիքակազմով, որը ներկայացվում է կառավարության կողմից։ Ուստի կխնդրեի, որ հարցը ուղենք կառավարության մեր գործընկերներին և ստանանք այն ամբողջական շրջանակը փաստաթղթերի, որոնք անհրաժեշտ են մարդու և բանկի փոխհարաբերությունները ավելի ճշգրիտ ու լավ կազմակերպելու տեսանկյունից։
Շնորհակալ եմ, պարոն Գալստյան, տեսեք, իրականում այսօր կա տեղեկատվության պակաս այդ հարցի շուրջ, եւ մարդիկ իրապես շատ շատերը չգիտեն, ինչպես, ով շատերը, ասենք, ճակատում են եւ այլն, կան մարդիկ, որոնք անհայտ կորած են, եւ ընտանիքը ըստ էության տեղյակ չի, չգիտի, ով ինչպես, ինչպեսի տեղեկանք վերցնի եւ այլն, քանի որ այդուհանդերձ, ուղղակի թե անուղղակի, սա կենտրոնական բանկի պատասխանատվության ոլորտն է, ես կարծում եմ, որ նույնիսկ եթե կենտրոնական բանկը չի կարող սպառիչ պատասխանել, պետք է հորդորել բանկերի միությանը կամ մեր կառավարության գործընկերների հետ համապատասխան աշխատանք արվի, հստակեցություն լինի եւ հստակ մարդկանց տեղեկատվություն տրամադրվի զանգվածային լրատվամիջոցներով, հայտարարություններով, որպեսզի այդ բացը չունենանք, մարդիկ իրականում այդ խնդիրը այսօր ունենք եւ կարծում եմ, որ պետք է քայլեր կատարվի եւ կենտրոնական բանկը եւս անմասն չի կարող լինել ըստիս։ Պարոն Խաչատրյան, կենտրոնական բանկը բնականաբար անմասն չի այս process-ներից ու սեպտեմբերի 27-ին արդեն կենտրոնական բանկը բանկերի հետ խորհրդակցություն է իրականացնել, պատերազմը սկսելուց ուղիղ 2 ժամ անց կենտրոնական բանկի նախագահի ու առևտրային բանկերի ղեկավարների մեջ եղել է հանդիպում, որի արդյունքում ձևավորվել են մոտեցումները։ Իմ ասած այն չէր, որ կենտրոնական բանկը պետք է որևէ կերպ անմասն մնա ու երբեք կենտրոնական բանկը այս process-ներում անմասն չի։ Խոսքը նրա մասին է, որ կա հստակ իրավասությունների շրջանակ, ու ես կարծում եմ, որ այդ իրավասությունների շրջանակում պետական պատկան մարմինները պիտի հանդես գան այն հայտարարությամբ, որովհետև իմ խոսակցությունները մասնավոր մեր պաշտպանական գերատեսչության ղեկավարների հետ վկայում էին օրինակ նրա մասին, որ ոչ մեկ չի կարող հայտնվել առաջնագծում, եթե ինքը չունի պաշտպանության նախարարության համաձայնությունը։ Այսինքն մարդը, եթե կամավորագրվում է ու մասնակցում է մարտական գործողություններին, պաշտպանության նախարարությունը առնվազն դրա մասին տեղեկացված է։ Թե ինչ փաստաթուղթ է տրամադրում պաշտպանության նախարարությունը, որով մարդիկ կարող են գալ առևտրային բանկեր ու լուծեն իրենց խնդիրները, կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ հայտարարությամբ հանդես գան հենց այդ մարմինները։ Մենք իհարկե շահագրգիր շարունակում ենք ու ամեն օր մեր գործն է դա, մենք անում ենք։ Ուղղակի կարծում եմ, որպեսզի տարընթերցում կամ տարակարծություններ չստեղծվի հասարակության մեջ, աղբյուրը, որով տրվում է պաշտոնական տեղեկատվություն, պիտի լինի երկրում միակը։ Այդ աղբյուրի տարածած ինֆորմացիայի հիման վրա բանկերը բնականաբար կկառուցեն իրենց գործողությունները ու կգնան տրամաբանական գործողությունների։ Ասածս դրան վերաբերում։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, հարգելի գործընկերներ, այլ հարցեր չունենք, հարցի քննարկումը ավարտված է։ Գործընկերներ, մենք ունենանք ընդմիջում մինչև 1:30։